Վայ մարդ տաղլ են ձեզ Անի Արոնյան և Սերգեյ Դանելյանը, բարև ձեզ։ Բարի լույս մեր շատ, շատ, շատ սիրելի հերոստանդիտող։ Այսօր հոկտեմբերի 12-ն է, օրը 5-7-ի, այսինքն այսօր և վաղը եւս մենք կլինենք ձեր կողքին, շաբաթ կիրակեր կհանգստանանք մեզ։ Դե լավ, լավ, էլ մի անգամից մտենց բադ բաներ ասա, մենք միշտ էլ ձեր կողքին ենք սիրելիներս, մանավան, որ այս շաբաթվա մեջտեղի օրերը ես շատ եմ։ Չորեք շաբթին և 5-7-ին, այո, Սերգեյի սիրելի օրերն են, չեմ հիշում, թե ինչու, բայց… Դե գիտես ինչ, որ ոչ մի սպասելիք չունես վաղը, էլի գործի ես։ Լավ, 2008 թվականից հոկտեմբերի 12-ը Հայաստանում հայտարարվել է ծխախոտի դեմ պայքարի ազգային օր։ Այո, սիրելներս, հենց այսօր չմրթեք ձեր բոլոր ծխախոտի տուփերը և դեն շպրտեք այն աղբանոց։ Մենք բազում անգամներ խոսել ենք, թե որքան վտանգավոր է ծխելը մարդու առողջության համար, այսօր էլ դեռ առիթ կունենանք իհարկե խոսելու այս մասին, իսկ այժմ հոկտեմբերի 12-ի այլ հիշարժան իրադարձությունների մասին։ 12-ին։ Բայց մինչ այդ այսօր նաև տեսողության համաշխարհային օրն է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով աշխարհում շուրջ 285 միլիոն մարդ թույլ տեսողություն ունի, 19 միլիոն երեխա տեսողության խանգարումներ ունի, 39 միլիոն մարդ էլ կույր է։ Պետք է նշել, որ կուրության տանող դեպքերի 80%-ը կանխարգելելի է, այնպես որ պետք է ուշադիր լինել։ Այո, ուշադիր եղեք, եթե ունեք ինչ-որ խնդիրներ, ապա անպայման դիմեք բժիշկի։ Այո, մի սպասեք, որ դանակը հասնի ոսկորին, ճիշտ եմ ասում։ Տվյալ դեպքում աչքին։ Ահա, այսօր հայ աշխարհահռչակ դուդուկահար և երգահան Ջիվան Գասպարյանի ծննդյան օրն է։ Այո, մենք շնորհավորում ենք պարոն Գասպարյանին այդ հետ լավ տոնի կապակցությամբ։ Այո, նա դուդուկը հասցրեց ամբողջ աշխարհին և բոլորի մասով, որ դուդուկը հայկական գործիք է։ Գնացինք առաջ, առողջապահության համաշխարհային կազմակերպության նախաձեռնությամբ հոկտեմբերի 12-ը նշվում է նաև որպես արթրիթի դեմ պայքարի համաշխարհային օր։ Մի տեսակ առողջ օր է այսօր, գիտեմ, առողջ թե։ Այս հիվանդությունը բավականին տարածված հիվանդություն է, սիրելիներս, նույնպես աչալուրջ եղեք, մանավան որ աշտանը արթրիտը սկսում է սրվել, ինչպես մյուս, ինչպես մեզ մոտ, ինչպես մյուս, այո, հիվանդությունները, ինչպես մեզ մոտ, այո, մի գաղտնիք բացեմ, Անինել ես էլ այդ հիվանդությունը մի քիչ ունենք, այո, Անին զուտ պրոֆեսիոնալ, ես որպես ծերունական։ Օրվա հիմնական նպատակն է ուշադրություն հրավիրել այդ հիվանդության վրա, հիշեցնել, որ այն առավել հաճախ արագ զարգանում է 30-ից մինչև 50 տարեկան աշխատունակ մարդկանց մոտ։ Այո, ամեն, այսպես ասած, գովազդի ժամանակ Անին մյա ճռ, ասես մյա, սարսափելի տեսարան է սիրելիներս։ Այնպես որ բոլոր նրանք, ովքեր մասնագիտությունից ելնելով կարող են ունենալ այս հիվանդությունը, մի սպասեք, որ դառնաք 30 տարեկան նոր գնացել գնաց մի քիչ ավելի շուտ մտածեք շրջապատի մասին։ Մանավանդ որ դու արդեն ուշացել ես։ Իմ օփորձով եմ ասում։ Եվ այսպես վիճակագրությունը փաստում է նաև, որ այսօր մոլորակի յուրաքանչյուր 10-րդ բնակիչ ունի այս խնդիրը։ Այո, մենք հենց այս 10-ին ենք։ Այո, փաստեցինք արդեն։ Հոկտեմբերի 12-ի հետ կապված այլ իրադարձությունների մասին։ 525 տարի առաջ 1492 թվականին այսօրը Քրիստոֆոր Կոլումբը հայտնաբերեց Ամերիկան։ Հայտնաբերեց Ամերիկան, այդ ինչպես ասում են, տեղաբնակ հնդկացիներ աչկը լույս։ Եվ այս առիթով ամեն տարի այսօր ԱՄՆ-ում նշում են Կոլումբոսի օրը, շնորհավորում ենք ամերիկացիներին։ Հենց որ Ամերիկան ընդունեց հայոց ցեղասպանությունը, մենք էլ ընդունենք Կոլումբոսի օրը։ Չէ, ընդունելու ենք բան հնդկացիների ցեղասպանությունը։ Բա գիտես ինչա, բա իրանք էլ են տենց էլի։ 1960 թվականի հոկտեմբերի 12-ին Նիկիտա Խրուշչովը միավորված ազգերի կազմակերպության գլխավոր ասամբլեայում հանեց կոշիկն ու դրանով սկսեց հարվածել ամբիոնի սեղանին։ Այո, ամբիոնի սեղանին ասում, որովհետև իրան չեն լսում, չեն լսում, կոշիկն առի խփելա որ լսեն, այո։ Լսեցին հետո։ Այո, իհարկե, լսեցին, որ մինչև հիմա այդ օրը հիշում են։ Հա, լավ։ Շուտով սիրելի հերոստատիտող, մեր շատ սիրելի Երևանը եւս կտոնի ծննդյան տարե դարձը։ 1799 ամյակ, այո, փաստորեն մյուստերի հոբելյան են լինելու, հա։ Հա, դե լավ, կապրենք, տեսնենք, սիրելիներս, այդ օրը Երևանում շատ ու շատ լավ նախաձեռնություններ են լինելու, համերգներ եւ այլն եւ այլն, անպայման կմասնակցեք, կամա թե ակամա, եթե Երևանում եք, ապա կմասնակցեք։ Այո, բոլորս անկախ մեր մասնագիտական ուղղվածություններից արդեն պատրաստվում ենք այս տոնին, ասում են, որ բավական լավ եւ ուրախոր է սպասվում բոլոր-բոլորին, իսկ այդ առիթով մենք հիմա առաջարկում ենք մի նոր երգի տեսահոլովակ դիտել միասին։ Երգի հեղինակն է Արա Թորոսյանը, իսկ բարերինը մեր սիրելի գործընկեր Ավետ Բարսեղյանն է հեղինակել։ Գնացինք։ Այսպիսի պոզիտիվ երգ երևանցների համար։
եւ Երևանի մասին։ Երևանի մասին իսկ մենք արդեն լուրեր աշխարհից տեսնենք, ինչ կա, ինչ չկա գնացինք։ Բայց մինչև աշխարհին անցնելը գանք մեր սիրելի խնձորեսկ։ Խնձորեսկ աշխարհ էլի։ Հա, էլի, ուզում եմ ասեմ, չենք շեղվում։ Երևանի դուրս գանք, դա էլ աշխարհ։ Խնձորեսկ գյուղում ֆունիկուլյոր կկառուցվի։ Ֆունիկուլյորը կառուցման սկզբնական փուլում ներդրումները կկազմեն 6,100,000 դոլար։ Պայմանագրով նախատեսվում է Խնձորեսկ գյուղում հին Խնձորեսկ պատվամշակութային արգելոցի ծրագրի զարգացման շրջանակներում Հայ հիդրոէներգիա նախագիծ ինստիտուտի եւ շվեյցարական Garaventa AG ընկերության կողմից ֆունիկուլյոր կառուցել։ Այս ծրագրի իրականացումը կխթանի Սյունիքի զբոսաշրջային ենթակառուցվածքների զարգացման եւ գրավչության բարձրացմանը։ Ֆունիկուլյորը ճոպանակաշով ռելսուղի է, որը նախատեսված է կտրուկ վերելքով ուղևորների եւ բեռների փոխադրման համար։ Կիրառվում է քաղաքներում, առողջարանային կենտրոններում, ինչպես նաև լեռնային շրջաններում, արդյունաբերական դեռնարկություններում եւս։ Կիրառվում է նաև Երևանում, մենք նույնպես ունենք ճոպանուղու նման ինչ որ մի բան, այսպես ասած, որը տանում է ֆունիկուլյորը արդյոք։ Ժողովրդին դից ճոպանուղի նույնը չի, ես ճիշտ ասած չեմ ասում դրանց տարբերությունը։ Տարբերություն կա, ես հիմա կկարդամ։ Հա։ Ֆունիկուլյորը կարող է լինել 1 կամ 2 վագոններով, առավել տարածված է 2 վագոնով, մենք Թիֆլիսում եւս տեսնում ենք 2 վագոնով ֆունիկուլյոր։ Ռելսուղու միալարը մեջտեղում ուղեբաժանով։ Պատկերացրիր, այսինքն նա թեք է եւ բարձր, այո, դեպի վեր բարձրանալու համար։ Ճոպանին տարածությունը։ Մեր նորքին էլ բարձանում են վերև, ուրեմն նա ֆունիկուլյոր է։ Երևի, չգիտեմ, ես այն ժամանակ չկայ։ Սպասեցի մինչեւ քանդվի, հետո ապա մոնտաժեցի։ Թիֆլիսում եղել ես բազմիցս, ֆունիկուլյոր տեսել ես, տեսել ես, դե բա ինչ ես շեղվում։ Հա դե լավ, հա։ Վերադարձանք ու տեղափոխվենք հիմա արդեն աշխարհ, այսինքն այս անգամ Բրազիլիա։ Գնացինք Վանից Սյունիքից դեպի Բրազիլիա, շատ մոտ է։ Ֆունիկուլյորով ենք գնում, դրամը շատ մոտ է։ Այսօր լրանում է 86 տարին այն օրից, երբ Ռիո դե Ժանեյրոյում բացվեց Հիսուսի արձանը։ Ձերքերի 30 մետրանոց բացվածքով, 38 մետրանոց հասակով եւ 1145 տոննա քաշով։ Դա ամենամեծ արձանն է աշխարհում, ասում եմ։ Միայն արձանի կառուցման նախապատրաստական աշխատանքների համար պահանջվել է 5 տարի։ Ամբողջ երկրում նվիրատվություններ են հավաքվել արձանի կառուցման համար, եւ դրա ստեղծման ընթացքում ծախսվել է 250 000 ԱՄՆ դոլար։ Այսպիսի բաներ ձեզ Բրազիլիայից այսպիսի նորություններ։ Տարիներ առաջ ուժեղ փոթորկրի ժամանակ արձանի աջ ձեռքին կայծակի հարված է հասել, ինչի հետևանքով անցք է առաջացել միջնամատի եւ բութմատի վրա։ Բայց ես կարծում եմ դա արձանին առանձնապես չի վնասել։ Չի վնասել, այո, եւ վնասվածքն էլ շատ արագ վերանորոգել են, վերականգնել են, հիմա այն էլի ամբողջական է։ Այսօր Բրազիլիայի Հիսուսի արձանն աշխարհի ամենահայտնի տեսարժան վայրերի ցանկում է, եւ աշխարհի տարբեր անկյուններում կանգուն Հիսուսի արձանների մասին այժմ կպատմի մոլորակի եջը շուրջը, ցինենս գնանք, տեսնենք էլ ինչ արձաններ կան Հիսուսին նվիրված։ Հիսուսին նվիրված, այո։ Օշնության, խաղաղության, սիրո, հավատարմության, արդարության ու հավերժության խորհրդանիշ դարձած սրբապատկերներ Աստծո որդին ու միակ Փրկիչը համայն մարդկության՝ Հիսուս Քրիստոս։ Փրկչի ամենաերևելի արձանների մասին հաջորդի։ Աշխարհում Հիսուս Քրիստոսի ամենաբարձր արձանը հայտնվեց 2010 թվականին, այն գտնվում է Լեհաստանի Սվեբոդին քաղաքում։ Արձանի բարձրությունը 51 մետր է, իսկ քանդակն առանց թագի ու պատվանդանի 33 մետր, ինչը խորհրդանշում է Հիսուսի ապրած տարիները։ Լայնատարած թևերով կարծես խաղաղություն ու բարություն սփռող Քրիստոսի քանդակը 6 մետրով ավելի բարձր է Ռիո դե Ժանեյրոյի հռչակավոր Հիսուս ամենաֆրկիչ արձանից։ 51 բարձրությամբ վեր խոյացող Հիսուս Քրիստոսի հուշակոթողը փուլ առ փուլ է հավաքվել։ Նախ իրանը, ապա հաջորդաբար ձեռքերն ու գլուխը։ Տեղադրման աշխատանքների համար կիրառվել է հատուկ տեխնիկա՝ 700 տոննանոց ամբարձիչներ։ Սվեբոդինի սրբազան արձանի դիզայնի հեղինակը տեղի քահանան է։ Քրիստոսի Սուրբ Սիրտ գունեղ քանդակը վեր է խոյանում մեքսիկական Բաջա Կալիֆոռնիա նահանգում։ 23 մետր բարձրությամբ Քրիստոսի վե հաշուկ արձանը կարծես բարձրից նայում է դեպի Լաս Ռոկաս ափամերձ հանգստավայրը։ 40 տոննա կշռող արձանի ազդեցիկ ուրվագիծը խորհրդավորություն է հաղորդում շրջակայքին։ Քրիստոսի Սուրբ Սիրտ քանդակն ամենաբարձր գունավոր արձանն է աշխարհում։ Կ
կանգ առնենք Ինդոնեզիայում։ 2010 թվականին Հյուսային Սուլավեսի նահանգի մայրաքաղաք Մանադոն քրիստոնյա աշխարհի ուշադրության կենտրոնում հայտնվեց՝ տեղադրելով Քրիստոսի 4-րդ ամենաբարձր քանդակն աշխարհում։ Կարծես հարություն առնող Քրիստոսը խաղաղություն ու սեր սփռողի ձեռքերով օրհնում է Մանադո քաղաքը։ Հենց այդպես էլ կոչվում է արձանը՝ Հիսուսն օրհնում է։ Փրկչի 30 մետր բարձրությամբ ճերմակաթույր քանդակը թվում է, թե կախված է 20 մետր բարձրությամբ պատվանդանից։ Կարծես քաղաքի վրա հայտնված ճերմակարձանը մասնագիտական տպավորիչ լուծումների շնորհիվ արժանացել է բազմաթիվ մրցանակների։ Հիսուսը օրհնում է. Սրբազան արձանը դարձել է Մանադո քաղաքի այցեքարտը, այն քաղաքային իշխանություններին արժեցել է մոտ 540 000 դոլար։ Նոր աշխարհի 7 հրաշալիքներից մեկը՝ Բրազիլիայի պահապան խորհրդանիշն ու ամենահայտնի զբոսաշրջային վայրը՝ Հիսուս ամենափրկիչ արձան։ Ռիո դե Ժանեյրո քաղաքում Կորկովադո լեռան գագաթին վեր խոյացող ամենափրկչի արձանը կառուցվել է Բրազիլիայի անկախացման 100-ամյակի արթիվ։ Մետաղաբետոնից և հատուկ հանքաքարից կառուցված արձանը կերտվել է Ֆրանսիայում 9 տարվա ընթացքում։ Մինչ հուշակոթողը պատրաստ կլիներ, կառուցվեց փոքրիկ երկաթուղի, ապա դեպի արձանն ուղեկցող 220 աստիճանահարթակ։ Հուշարձանի պաշտոնական բացումը մայրաքաղաք Ռիո դե Ժանեյրոյում կայացավ 1931 թվականի հոկտեմբերի 12-ին։ Կարծես քաղաքն իր գիրկն առած ամենափրկչի արձանը շատ կար ժամանակահատվածում դարձավ Բրազիլիայի խորհրդանիշը։ Կոթողի նախնական էսքիզը ստեղծել է Կարլոս Օսվալդը։ Հենց նրա մտահղացմամբ Հիսուսի կոթողը ստեղծվեց խաչաձև, օշտությունը քաղաքի վրա սփռող բացված ձեռքերով։ 1145 տոննա կշռող արձանի բարձրությունը 38 մետր է, պատվանդանինը 8 մետր, ձեռքերի բացվածքը 28 մետր։ 1965 թվականին Հիսուս ամենափրկչի արձանը օրհնվեց Հռոմի պապ Պողոս 6-րդի կողմից։ Ահա այսպիսի խաղաղասփյուր ու սրբազան քանդակներ։ Ահա, տեսակ, ինչ գեղեցիկ արձաններ կան աշխարհում։ Նվիրված Հիսուսին, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դաթարը նվիրված կոմերցիային։ Կոմերցիային, անի ջան, գովազդ այո։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ։ Ժամանակն է հիշել մեր գործընկերոջը, չէ՞։ Այո, հանուն չծխողների հիշենք այժմ մեր առողջ գործընկերոջը, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք ընդհանուր սոնոգրաֆիա, անոթների դուպլեքս հետազոտություն, սրտի էխոսրտագրություն, ոսկրերի ուլտրաձայնային հետազոտություն, դենսիտոմետրիա։ Այս ամենը զղջված գներով, իսկ վահանաձև գեղձի ճիճվագրության եւ ողնաշարի ստուգումը կատարվում է միանգամայն անվճար։ Ատենսիոն, ատենսիոն։ Ուշադրություն, Դելտա Կլինիկում մազահեռացումը կատարվում է 50% զղջով։ Դելտա Կլինիկ հեռախոսահամարն է 500-560, իսկ հասցեն է Թամանյան 6 կասկադի հարևանությամբ կարող եք զանգահարել և հերթագրվել։ Իսկ առողջության թեման այս պահին կշարունակի օրվա դերատոմսը։ Գնացինք։
Բարի լույս, մենք այսօր խոսելու ենք մի խնդրի մասին, որը մեզ նաև էսթետիկան հարմարություններ կարող է պատճառել։ Խոսքը դիմային նյարդի աղթահարման մասին է, իսկ բոլոր մանրամասները իմ բժշկական կենտրոնի մասնակետ Լինա Զուբալովայի հետ։ Բարև ձեզ։ Դիմային նյարդի աղթահարումը մենք միանգամից հասկանում ենք, որ դեմքի վրա ինչ-որ բան սկսում է ծռմռվել։ Իհարկե, դիմային նյարդի աղթահարումը, ինչպես դուք նշեցիք, բավական տհաճ էսթետիկ նաև խնդիր է։ Եվ դիագնոզը, ախտորոշումը, հա, կարելի է դնել պացիենտին ուղղակի հեռվից դեմքին, նույնիսկ դեմքին նայելով, քանի որ, ինչպես դուք նշեցիք, մենք ունենում ենք կլինիկական արտահայտվածություններ, երբ որ թեքվածություն է դեմքի վրա առաջանում, և դա ակնհայտ երևում է։ Նախ խոսեք, թե դիմային նյարդը ինչի անում, հա, և հետո մենք կհասկանանք, թե աղտահարումը ինչին կբերի։ Դիմային նյարդը առավելապես շարժողական նյարդ է և ինքը ապահովում է դեմքի, մեր միմիկայի և մկանների բոլոր շարժումները։ Եվ քանի մենք ունենում ենք դիմային նյարդի աղտահարում, մենք այստեղ դեղինով նկարի վրա շատ սիրուն երևում է ներվը և իր ճյուղերը, երբ որ ինքը ներվավորում է և վերին ճյուղը, ճակատային մասը, միջին ճյուղը համապատասխան և ստորին ճյուղը համապատասխան ամբողջ դեմքը ընդգրկելով, հա՞։ Եվ երբ որ մենք ունենում ենք դիմային նյարդի աղտահարում, ունենում ենք տարբեր սիմպտոմներ, այսինքն դեմքի վերի վի մասում, ճակատային մասում պացիենտը չի կարողանում բարձրացնել ունքը, հա, եթե մենք ասենք խնդրում ենք բարձրացնի ունքը, դժվարանում է համեմատելով մյուս կողմի վրա, աչքը չի կարողանում պացիենտը փակել համապատասխան մկանների աղտահարման իհարկե հետևանքով, նայելով արդեն քիչ շրթունքային ծալքի շրջանում մենք կտեսնենք, որ այն կախված է, հա, համեմատելով մյուս կողմի վրա, և խնդրելով պացիենտին կատարել այդ համապատասխան շարժումները, նկատում ենք, որ այլ բոլոր մկանախմբերը աղտահարված են։ Բժշկի դերը շատ մեծ է, կայանում է նրանում, որ մենք պետք է տարբերակենք, թե որ մակարդակի վրա մենք ունենք դիմային նյարդի աղտահարում, որովհետև աղտահարումը կարող է լինել ողջ նյարդի ուղղությամբ, և համապատասխան մենք ունենում ենք կենտրոնական աղտահարումներ և ծայրամասային աղտահարումներ, պերիֆերիկ աղտահարումներ։ Այստեղ մի թեթև կլինիկական արտահայտվածություններն էլ են տարբերվում և իհարկե պատճառներն են տարբեր լինում։ Այդ պատճառներից խոսենք, ինչն է բերում։ Այսօր ես կուզենայի խոսեի ավելի շատ պերիֆերիկ աղտահարումների մասին և կլինիկական արտահայտվածությունների այն բոլորներին, ինչի մասին մենք խոսեցինք։ Պացիենտը չի կարող ունքը բարձրացնել, աչքը չի փակվում, բաց է մնում և քիչ շրթունքային ծալքը լինում է կախված։ Պատճառները հիմնականում լինում են վիրուսային էտիոլոգիայի, դա կարող է լինել և սովորական գերպեսի վիրուսը և այլ վիրուսները, որոնց պատճառով առաջանում են նյարդի բորբոքում, այսպես ասած, և աղտահարման հետևանքով համապատասխան կլինիկական աղտահարումները։ Դա ամենատարածված պատճառն է, բայց քիչ հանդիպող պատճառներից դա կարող է լինել լսողական անցքի նեղացում, օրինակ բնածին մարդկանց մոտ լինում է, որ այդ անցքը նեղ է, իսկ քանի որ ներվը անցնում է լսողական անցքով, թեթև նույնիսկ բորբոքումը, նաև լսողական ապարատի հետ կապված, կարող է սեղմում կատարել և ճնշում ներվի վրա և առաջացնել կլինիկական արտահայտվածություններ։ Իսկ կենտրոնականների դեպքում, օրինակ ամբողջ ներվի ընթացքով, հա, եթե մենք ունենանք տարբեր մասերում ճնշում ներվի վրա, որը աղտահարում է, ելի համապատասխան կլինիկական սիմպտոմներ։ Եվ շատերին թերևս կհետաքրքրի, արդյոք հնարավոր է դիմային նյարդի աղտահարում, ասենք լողանալուց հետո տանից դուրս գալու հետևանքով, այսինքն նյարդը սառեցնելու հետևանքով, այդպիսի աղտահարում։ Ես ինչպես նշեցի, այստեղ խնդիրը սառեցնելը չի, այստեղ խնդիրը այն է, որ լինում է վիրուսային աղտահարում, և հիմնականում դա համընկնում է այդ սառեցնելու հետ, որտեղ այդ գերսառեցումը բերում է իմունային համակարգի անկման և ընկալունակ է պացիենտը դառնում վիրուսների, և հաջորդականությունը ավելի շատ այսպես է լինում, քան ուղղակի սառելուց։ Դա նպաստող գործոն է, քանի որ իմ բժշկական կենտրոնում նեղ մասնագետների առաջնային խորհրդատվությունները անվճար են, ես կուզեի դիմել մեր պացիենտներին, եթե կան գանգատներ, առաջնային խնդրեմ դիմեք նեղ մասնագետին, որպեսզի հասկանաք ձեր հետագա անելիքը և ճիշտ ուղղություն ստանաք հետազոտությունների և ուժման մասին։
Շնորհակալություն։ Մենք նախորդներով քիչ անց կրկին կմիանանք, մնացեք մեզ հետ։ Առողջ ենք, չաղ և բախտավոր սիրելիներս, բայց չմոռանաք, որ աշուն է և կարող է եղանակի հետ կապված ինչ-որ բաներ սրվեն, այսպես, այո, քրոնիկ հիվանդությունները, այ անի և ինձ մոտ արթրիտներն է սրվել արդեն, այո։ Իսկ թե ինչ է մեզ այսօր խոստանալու եղանակը տակ հագնվել, թե ոչ, կօգնի պարզել մեր գործընկեր Մարին, բարի լույս Մարի։ Բարի առավոտ։ Մարի ջան, բարի վեսին, սիրուն ես էսը։ Շնորհակալ եմ Սերգեյ ջան։ Դա կապ ունի ջերմ տակ ուրախ ամառային եղանակի հետ։ Դա կապ ունի ռոմանտիկ աշնան հետ, քանզի անձրևները մեզ մոտ շարունակվում են, սակայն ջերմային ֆոնում դեռևս էական փոփոխություններ չկան անի ջան։ Այս երեխեն միշտ սիրարված ազգում է։ Դե լավ է, շատ լավ բան է։ Շատ ավելի ուշադիր լսում ենք քեզ։ Շնորհակալ եմ։ Այսօր Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի թույլ արտահայտված ցիկլոնային դաշտով, որով և պայմանավորված Հանրապետության շրջանների զգալի մասում, հատկապես երեկոյան ժամերին սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ կլինի քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ, սակայն օդի ջերմային ֆոնում դեռևս էական փոփոխություններ չկան։ Արցախում սպասվում է անձրև և ամպրոպ, Ստեփանակերտում ցերեկային ժամերին կլինի 18, գիշերը մինչև 10 աստիճանդակություն։ Անդրադառնամ մարզ Ձերին Սյունիքի մարզում նույնպես կտեղա անձրև և կլինի ամպրոպ, Մեղրիում ցերեկային ժամերին կլինի 23, գիշերը 12, Կապանում ցերեկը 20, գիշերը 11, Գորիսում ցերեկը 16, գիշերը մինչև 8 աստիճանդակություն։ Վայոցյուրի մարզում Ջերմուկում այսօր ցերեկային ժամերին կլինի 14, գիշերը 4, Եղեգնաձոր քաղաքում ցերեկային ժամերին 22, գիշերը մինչև 11 աստիճանդակություն։ Գեղարքունիքի մարզում Մարտունիում ցերեկային ժամերին սպասվում է 14, գիշերը 3, Գավառում ցերեկը կլինի 13, գիշերը 1, Սևանում ցերեկը 13, գիշերը մինչև 3 աստիճանդակություն։ Կուտայքի մարզում Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 15, գիշերը 1, Աբովյանում ցերեկային ժամերին կլինի 18, գիշերը մինչև 6 աստիճանդակություն։ Արարատյան դաշտում առանձին հատվածներում սպասվում է անձրև և ամպրոպ։ Արարատի մարզում Արարատ և Արտաշատ քաղաքներում ցերեկային ժամերին կլինի 22-ից 23, գիշերը 8-ից 9 աստիճանդակություն։ Արմավիրի մարզում Արմավիր և Աղաշապատ քաղաքներում ցերեկային ժամերին կլինի 21-ից 22, գիշերը 6-ից 7 աստիճանդակություն։ Արագածոտնի մարզում այսօր սպասվում է անձրև և ամպրոպ, Աշտարակաղաքում ցերեկային ժամերին կլինի 20, գիշերը 6, Ապարանում ցերեկային ժամերին 13, գիշերը մինչև 2 աստիճանդակություն։ Տավուշի մարզում Իջևան քաղաքում ցերեկային ժամերին սպասվում է 17, գիշերը 10, Դիլիջանում ցերեկը 16, գիշերը մինչև 5 աստիճանդակություն։ Տեղափոխվում Լոռու մարզ, այստեղ Վանաձոր քաղաքում ցերեկային ժամերին կլինի 15, գիշերը 5, Տաշիրում ցերեկը 12, գիշերը մինչև 1 աստիճանդակություն։ Շիրակի մարզում Գյումրիում ցերեկային ժամերին կլինի 13, գիշերը 4, Աշոցքում ցերեկը 10, գիշերը մինչև 0 աստիճան։ Եվ վերջում Մայրաքաղաքի մասին Երևանում այսօր առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին այստեղ հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 670 մմ սնդիկի սյուն է, իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 70%։ Օդի ջերմաստիճանակենտրոնում և Շենգավիթում ցերեկային ժամերին կլինի 21, գիշերը 7, Ավանում ցերեկը 20, գիշերը 8 աստիճանդակություն։ Ինչ եղանակի մասին այսօր այսքանը, բոլորին բարի օր եմ մաղթում, Անի, Սերգեյ։ Շնորհակալություն, Մարի, 20 աստիճանդակությունը լավ է հնչում, ես համաձայն։ Իհարկե, իհարկե։ Քեզ եւս ցանկանում ենք հաճելի օր, կտեսնվենք վաղը։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Իսկ մենք շարունակում ենք սիրելիներս, հիշեցնում ենք ձեզ, որ այսօր Հայաստանում ծխելու դեմ պայքար է, այո, պայքարի օրն է, այո, բոլոր նրանք, ովքեր որ ծխում են, այսօր բացարի հնարավորություն ունեն հրաժարվել դրանից, այո։ Բացարի հնարավորություն, մյուս օրը ինչ ունեին, հա, հնարավորություն։ Հա, դե խոսում եմ էլի, դրանք բնական է, հրաժարվողն են, անկամ կմարտիկ են էլի։ Լավ, աշխարհում առաջին երկիրը, որն արգելել է ծխելը հասարակական վայրերում, դարձել է Բութանը։ Բա, այնտեղ չի կարելի ծխել եւ շատ խոշոր տուգանքներ են սպասում ծխողներին, եթե իսկ այսօր լիովին արգելվում է ծխախոտի սպառումը եւ իրացումը այդ երկրում, այսինքն դրանք էլ տևական ժամանակ են ծախսել, որպեսզի գան այս լիովին չծխելու կարգավիճակի։ Տեղի օրենքներին անտեղյակ զբոսաշրջիկները կարող են շատ խոշոր տուգանքների ենթարկվել։ Դրա համար իրենց ով որ ծխողա վերենգեք
տեղներդ մի գնացեք Բութան։ Կամ գոնե հարգեք այդ երկրի օրենքները։ Արաբական Միացյալ Էմիրությունները հակածխախոտային խիստ արշավ են սկսել 2004 թվականին։ Եվ ասում են շատ լավ, այսպես ասած, արդյունքներ ունեն, այո։ Այսօր այդ երկրում չկա հասարակական մի վայր, որտեղ կարելի է ծխել, իսկ օրենքը խախտողներին սպառնում է դրամական պատիժ կամ ազատազրկում։ Ես կարծում եմ, մեր իշխանությունները երբևիցե կմտածեն մեր բնակության մասին եւ որևէ նորմալ ադեկվատ օրենք կհանեն, ասենք, որ ծխողների դեմ ոչ թե աչրուլը փոխեք ձախ, ձախրուլը փոխեք աջ։ Իսկ թե ինչ պատժամիջոցներ է սահմանում մեր երկրի հակածխախոտային օրենքը եւ որքանով է այն աշխատում իրականում, կփորձենք պարզել հաջորդ տեսանյութի օգնությամբ։ Գնացինք, հա։ Ծխախոտային արտադրատեսակների վաճառքն արգելվում է 18 տարին չլրացած անձանց։ Ծխելն արգելվում է քաղաքային տրանսպորտում եւ փոխադրամիջոցներում՝ ներառյալ ավտոբուսները, երթուղային տաքսիները, գնացքները։ Սա ծխախոտի իրացման, սպառման եւ օգտագործման սահմանափակումների մասին օրենքի ընդամենը երկու կետն է։ Օրենքն ընդունվել, հաստատվել ու շատ օրենքների նման թղթին է մնացել դեռևս 2004 թվականից։ 2017 թվականի մայիսին կրկին հիշեցինք ծխելու վնասների մասին։ Նոր օրենք է պետք հասարակական վայրերում ծխելն արգելող։ Ու չնայած այդ օրենքը դեռ պիտի մտնի ազգային ժողով, ընդունվի կամ ոչ, բայց ծխող հանրությունը հատկապես սոցիալական հարթակից արդեն հասցրել է բազմապատկել ծխելը։ Կարծես թե իր ծխած ծխախոտով վնասում է կառավարության թոքերը կամ դատարկում նախարարների գրպանը։ Ֆեյսբուքյան մշտարթուն օգտատերերից այս կողմում հասարակական վայրերում ծխելն արգելող օրենքի լինելուն ավելի շատ կողմ են, քան դեմ, նույնիսկ ծխողները, գոնե տեսախցիկի դիմաց։ Հասարակական վայրերում ծխելու դեմ օրենքի կողմ եք դեմ։ Ոնց ասեմ, ես էլ եմ ծխող։ Ես ծխող չեմ, ես բնականը կողմ եմ։ Երբեք չեմ ծխել, իհարկե կողմ եմ։ Դրական։ Դե լավ, լավ եմ վերաբերվում, բայց ես չեմ որ կդրականապես էլի։ Ծխելու դեմ կողմ եմ, այո։ Չէ, չէ, ես ծխող եմ, ես այդ օրենքները չեմ էլ ուզում լսել։ Բայց այս դեպքում օրենք լինելուց ավելի կարևոր է օրենքի գործելը, եւ ոչ թե նախորդների նման անչափահասներն են ծխում, երթուղայիններում ղեկինել են ծխում, այդ փաստից բողոքողներն էլ այլևս չեն բողոքում։ Նախորդները ծխում են, դե իրան գիտես ինչ, առավոտը ծրուգին։ Վարորդը իրա լուսամապատուանը բաթում ծխում։ Մեր վրա ծուխ չի անում։ Մեր մենթալիտետի մեջ չկա լսել, հետևություն անել և ենթարկվել։ Մենք մեզանից յուրաքանչյուրս Հանրապետության նախագահ է, յուրաքանչյուրս վարչապետ, յուրաքանչյուրը նախարար, յուրաքանչյուրը օդանավակայանում լույս հանգցնող։ Վարորդ, կանգարում կանգնած անծանոթ, թե սեփական երեխայի ապագայով մտահոգ հայրիկ մայրիկ, սեփական կամքով ստանալով ավելի քան 4000 քիմիական միացություններից եւ առնվազն 400 թունավոր նյութերից ձեր օրվա չափաբաժինը, դուք ոչ միայն վնասում եք ձեզ, այլև ձեր կողքիններին։ Այս մասին գիտեն կարելի ասել բոլոր ծխողները, բայց ծխախոտից հրաժարվելուն ոչ բոլորն են կողք։ Եա, ավշե վատ բան է, ինչ անենք, սովորել են։ Մեծ մարդեմ չեմ կարող թարգել։ Ոնց ինչ եմ։ Փորձել եք ծխել։ Չէ, չեմ փորձել, չեմ էլ փորձել։ Փորձել եք թարգել ծխել։ Ես չարնագում եմ։ Ես միջով բանակ չեմ ծխել, բանակից հետո եմ ծխել։ Այդ տարի եք ծխում արդեն։ 40 տարի։ 50 տարի։ 50-ն անցա։ Ծխելը վատ բան է։ Իսկ դուք ծխում եք։ Ոչ, երբեք։ Ազգովի չենք ծխում։ Տղամարդիկ հատկապես կանայք են ընդառաջ։ Ես ծխել եմ մի 30 տարի, բայց թարգել եմ։ Ուին նկարի է, ես չեմ ծխում։ 35 տարի ծխել եմ, ես 3 տարի չեմ ծխում։ Գիտեք ո՞նց է հաջողվում։ Եթե ես մտադրություն ունես, ես սաց սուտ ասում եմ, դժվար է թարգտալը, ես սաց սուտ է, եթե ես տեղ հասկացար, դու թարգ կտաս ծխելը։ Գամքը, որ ուժեղ լինի, հաստատ ազատվեք դրանից, իսկ թույլ գամքով մարդիկ չեն կարող, որ ասում են նիկոտինը, հենց այդ է սուտ է, գամք է, դե գամք ունենաք և թողեք ծխելը։ Գամքը պետք է մեր ուզորավորը լա,
մեր գամքը զորավոր է, բայց խասյատ է։ Ու չնայած մեզ հանդիպած անցորդների մեծ մասը կամ չծխող կամ արդեն նախկին ծխողներ էին, այնուամենայնիվ վերջին տարիների ծխախոտի օգտագործման հայաստանյան վիճակագրությունը բնավ ուսադրող չէ։ Մեր երկրում 16-ից բարձր տարիքային խմբում ծխում է տղամարդկանցից յուրաքանչյուր երկրորդը, այսինքն 50%-ից ավելին։ Նույն տարիքային խմբի կանանց շրջանում ծխում է 3-4%-ը, արդեն 15 տարեկանում կանոնավոր ծխող են 8%-ը։ Հայաստանում տղաների շրջանում ծխելու առաջին փորձերն անում են 13-15 տարեկանում, արդյունքում ամենաշատ ծխող երկրների շարքում մենք 5-րդ ոչ պատվավոր տեղում ենք։ Շատ են ծխում ստեղ, շատ-շատ։ Շատ-շատ են ծխում, 70%-ը ծխում է։ Մարդկա, օրինակ մի հատ արև անեմ, որ երկու պաշկա, երեք պաշկա ծխում։ Չնայած հոտին սովորեմ, բայց իմ համար վատ եմ, մի ձև եմ զգում։ Ի հատուկ վայրերին թող գնան ծխեն, բայց ինչ ասեմ, մի խոսքով հասկացան։ Ամեն դեպքում տհաճ է, երբ մարդիկ ծխում են ուրիշների ներկայությամբ, փակ տարածություններում մանավանդ։ Լրիվ թեմ եմ ծխելու։ Ու այս գիտակցումով ծխողները չեն ցանկանում, որ իրենց երեխաներն էլ ծխեն։ Օրինակ ես թոռ ունեմ կարատեիստ, չի ծխում։ Հորոն եմ էլի կարատեիս չի ծխում, պեսեքս ծխում են։ Չէ, չի ծխեն, իհարկ է, ենա տաղայիսել եմ նույն խորութը տալիս եմ։ Բայց ինչպես ասում են, լավագույն դասը սեփական օրինակն է, ծխախոտը բերանին երեխային արգելել չծխել ոչ այնքան իրատեսական է։ Եվ վերջում ի գիտություն բոլոր ծխողներին, մինչ դուք դիտում էիք այս տեսանյութը, իսկ վարդագույնից մոխրագույն փոխված մեր քաղաքում ծխախոտի ծուխն ու թթվածինը շարունակում են օդում համառ պայքարի մեջ լինել, ծխելու հետևանքով առաջացած առողջական խնդիրներից աշխարհում մահացավ ևս 500 մարդ, 200-ը մինչև 35 տարեկան։ Իրինամ Կրչյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։ Ահաբեկի ինչ մի տեսանյութ մեր կոլեգաների կողմից առավոտ շուտ, այո։ Դա մեր իրականությունն է, իսկ թեման կշարունակենք կարճատև գովազդից հետո։ Գովազդ։ Ծխելը թողնելուց 20 րոպե անց արդեն արյան ճնշումը վերադառնում է բնական ռիթմի, իսկ մեկ տարվա ընթացքում սրտի նոպայի հավանականությունը նվազում է շուրջ 50%-ով։ Այս և ծխելուց հրաժարվելու այլ հետևանքների մասին տեղեկատվությունը, ինչպես նաև խստացված օրենքը վերջին տարիներին շատերին է օգնել թողնել ծխելը, իսկ նոր սերնդի ներկայացուցիչների մեջ մեծամասնությունն են ծխելու նկատմամբ բացասական կայուն վերաբերմունք ունենում։ Մեր երկրի հակածխախոտային պայքարի մասին այսօր խոսելու ենք Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք բազմից խոսել ենք այդ թեման, բայց ամեն տարի միշտ միևնույնն է, ակտուալ է մնում, չէ՞։ Մենք արդյոք ունենք հաջողություններ այս ոլորտում վերջին շրջանում, ունենք դինամիկա դրական։ Ընդհանրապես նվազեցման ուղղությամբ, ցավոք սրտի դինամիկա նվազեցման ուղղության չունենք, բայց կայունություն ունենք, կայուն է, չեն աճում թվերը, և դա այն պայմաններում, երբ որ կանացի ծխախոտի օգտագործումը դարել է ավելի տեսանելի, և ավելի քիչ են քաղաքգոնե քաղաք Երևանում թաքցնելու խնդիրների հետ կանանց ծխախոտի օգտագործման թաքցնելը մենք չկա, այսինքն ասել, որ բայց այնուամենայնիվ կանանց մոտ Երևան քաղաքում բավականին մեզ համար բարձր է մնում ծխախոտի օգտագործումը, 7-8% չափով, մարզերում ավելի քիչ, և ընդհանուր վիճակագրությունը այնպիսին է, որ 3-4% շրջանակներում է ծխախոտի տարածվածությունը կանանց մոտ։ Ինչ վերաբերվում է հաջողությունների, հա, ընդհանրապես շատ երկրներ, շատ այս այն ոլորտն է, որտեղ ոչ միայն իրազեկման աշխատանքն է կարևոր, այլ նաև իրավական դաշտի ստեղծումը, և շատ երկրներ տարիներ են դրան հասել, ունեցել են հաջողություններ, ունեցել են ոչ հաջողություններ։ Սա այն ոլորտն է, երբ որ առողջապահական խնդիրները կարևորվում են
բայց շատ եւ կան նաեւ տնտեսական խնդիրներ եւ շատ երկրներում պարբերաբար հաջողությունները եկել են առողջապահական խնդիրների շուրջ ձևավորված քաղաքական մոտեցումների հիման վրա եւ պարբերաբար տնտեսական շահը 1-1 գերակշռել է եւ մի շարք երկրներ հետ տնահանջ են ապրել, բայց հետո միևնույն է վերադարձել են այդ ուղին։ Նույնիսկ շատ այդ իսկ պատճառով է ծխախոտի հետ կապված գործառույթները, հա ծխախոտի դեմ պայքար ինքը շատ բարձ ոլորտ է եւ տարիներ շարունակ էր պետք, որպեսզի օրինակ զարգացած երկրները հասնեին այն վիճակին, որ հիմա իրենք ունեն։ Նույն Կանադան, հա, կամ Ավստրալիան, որը ֆանտաստիկ ռեզուլտատների ած է, կամ Հյուսային Եվրոպայի երկրները, որոնք կոնկրետ նվազեցում ունեն ինչպես հիվանդացության առումով, այնպես էլ մահացության առումով դրանց, իրենք տարիներ են անցել եւ հաջողություններ են ունեցել եւ անհաջողություններ եւ տարբեր բաներ։ Մենք ունենք արդյոք հնարավորություն վերցնելու իրենց օրինակը, բայց մի փոքր ավելի ռադիկալ մեթոդներից։ Մեր ռեֆորմ, անշուշտ, մեր ռեֆորմների շրջանակներում, չասեմ ռեֆորմ, որովհետեւ մարդիկ ռեֆորմ բան քիչ վատ են անում, այնուամենայնիվ ռեֆորմների շրջանում նաեւ նախատեսված է ծխախոտի օրենսդրության հետ կապված, ծխախոտի վերաբերյալ որոշակի ծրագրային փոփոխություններ իրականացնել։ Բացի իրազեկման ծրագրերի և մի շարք այլ աշխատանքներից, օրինակ բժիշկների հետ աշխատանքից և բժշկական ծառայությունների կարողությունների հրձորացման, ասենք, որ պոլիկլինիկային ծառայությունում հնարավոր է լինի խորհրդակցություն ստանալ, թե ինչպես թողել եւ այլն եւ այլն, բացի դրանից նաեւ մի օրենսդրական փաթեթ է պատրաստվում և մոտ օրս կներկայացվի հասարակությանը քննարկման համար, որտեղ լավագույն միջազգային փորձը օգտագործվում է, այդ թվում ընդ որում ուսումնասիրվել է այդ թվում նաև Ռուսաստանի փորձը, շատ լուրջ փորձ ունեն, շատ լուրջ սահմանապակումների են հասել, շատ լուրջ դրական արդյունքների են հասել, վերջի 2008 թվականից մինչև 2008 թվականից ընդունվեց, նոր սկսեցին իրենք մասնակցել այս գործընթացին և 2012-ից սկսած բավականին լուրջ հաջողությունների հասան։ Այդ իսկ պատճառով ուսումնասիրվել է նաև այն երկրների փորձը, որոնց հետ մենք մի ժամանակ մի երկրում ենք եղել, հա, Ռուսաստանը, Ուկրաինան։ Ինչ ռեֆորմներ է եղել, որ ծխախոտի օրենսդրության ամբողջությամբ արգելված է ծխախոտի օգտագործումը հասարակական փակ տարածքներում, ռեստորաններում, կաֆեներում, սրճարաններում, անում կաֆե, հա, եւ այլն, բարերում, դիսկոտեկներում, բացի դրանից շատ լուրջ իրազեկման ծրագիրներ է իրականացվել եւ բավականին լուրջ սահմանափակումներ կան նաեւ վաճառքի հետ կապված։ Ինչը նվազեցրել է բավականին լրջագույնս, նվազեցրել ծխախոտի օգտագործումը հասարակության մեջ, հա, եթե մարդիկ առաջի հարվածը հասցվել է նրանց, ովքեր դեռ չեն ծխում, եւ իրենք մարդիկ սկսել են քիչ ավելի գնալ, նոր ծխողներ ավելի քիչ են սկսել առաջանալ։ Բացի դրանից այն մարդիկ, ովքեր միջավայր է ստեղծել, որ այն մարդիկ, որոնք ուզել են ծխելը թողնել, իրենց համար բարենպաստ միջավայր է, հա, որ գնում են ռեստորան, ինքը ուզում է քիչ կարա, արդեն ասում են դելա եւ այլն։ Եվ երրորդը այն մարդիկ, որոնք ծխող են, իրենց համար էլ է դրական, որովհետև այդ դեպքում դու ավելի քիչ ես ծխում, այո, ուզած չուզած քչացնում ես քո օգտագործումը, այո, դու ծխող ես, դու ուզում ես ծխես, բայց որ գնում ես ռեստորան, շրջապատումը չեն ծխում, դու չես ծխում, մի քիչ ավելի քիչ ես ուզում, դու զգաս դուրս ծխես, գաս եւ այլն։ Եվ այդ իսկ պատճառով բավականին լուրջ հաջողությունների են հասել, որովհետև դա միանգամից արձանագրվել է իրենց առողջապահական ցուցանիշների վրա։ Ճիշտ է, դեռ հենց մի 10-15 տարի հետո ավելի լուրջ ցուցանիշների կհասնեն, բայց այս պահին արդեն ունեն որոշակի դրական ցուցանիշներ։ Ընդ որում մեր հարևան Թուրքիայում էլ է շատ խիստ այս օրերին։ Ես չեմ հասկանում ճիշտ ասած ինչու մեզ մոտ միայն խոսում են դրա մասին, բայց ոչ մի շոշափելի քայլ, ասենք, այդպես էլ չեմ տեսնում։ Ասենք ձեզ, որ ես ասեցի, իրականում մենք սկսել ենք 2004-ին, հա, 3-ին, 4-ին, 5-ին, հա, ծխախոտի հետ կապված օրենսդրության փոփոխությունները։ Եվ դա անշուշտ տարիներ են պետք, հիմա այժմ մոտ օրերս կներկայացվի շատ խիստ, նո, առողջապահական ուղղվածություն ունեցող օրենսդրական նախագիծը նախապատրաստվել, կներկայացվի հասարակական հանրությանը, կքննարկվեն հասարակական կազմակերպություններում, ցնցությունների հետ համալսարաններում եւ այլն, որից հետո կներկայացվի կառավարություն առողջապահության նախարարության կողմից։ Դա օրենսդրական փաթեթ է, որը ուղղված է հենց առողջության պահպանմանը, եւ դրա հիմքում ծխախոտի օգտագործումը դիտարկվում է սահմանափակումը եւ ծխախոտի օգտագործումը գործման հետևանքը, հենց օրենքը ուղված է մարդու առողջության պահպանման համար։ Իսկ տարեկան ինչքան փող է հատկացվում բյուջեից այդ ծրագրերին։
Այս պահին, չէ, այս պահին ծխելու դեմ ծրագրին բյուջե չի հատկացում, ուրիշ բան, որ հիմնարկները, այնակ ենթադրենք առողջապահության ազգային ինստիտուտը, իր բյուջետային շրջանակներում աշխատում է օրենսդրական դաշտի բարելավման վրա կամ ինչ-որ կամ բժշկական հաստատությունը իր բյուջեի շրջանակներում, բժշկական ծառայություն մատուցելու շրջանակներում, ինչ-որ ծառայություն է մատուցում, դա այլ խնդիր է, բայց հատուկ ծխախոտի դեմ պայքարին, իրազեկման ծրագրին այս տարի չի հատկացվել գումար։ Գանք օրենսդրական նախագծերին, որոնք առաջարկվում են, իհարկե բոլորս գիտենք, որ դա համացանցում շատ մեծ բողոքի ալիք բարձրացրեց, թող չթվա, թե ես կողմեմ ծխելուն, իրականում ես դեմ եմ ծխելուն, բայց բոլոր նրանք, ովքեր ծխում են ու ծխում են տևական ժամանակ, բերում են հակափաստարկ, որ դա նաև ծխելը նաև իրենց իրավունքն է, և մենք զրկում ենք իրենց իրավունքից, ոտնահարում ենք իրենց իրավունքները, այս դեպքում դուք որպես մասնագետ ինչ կպատասխանեք նրանց, որոնք մեր հիմա լսում են։ Այս առաջիկա օրենսդրական նախագիծը ամբողջությամբ ուղված է մեծ մասամբ ուղված է գովազդի արգելքներին և գովազդի տիպի արգելքներին և հասարակական փակ տարածներում ծխելուն ու ծխախոտի երկրորդային ծուխի ազդեցության նվազեցմանը, մինիմալիզացիայի։ Ուրեմն ասեմ, համացանցում, գիտեք, ինչի է ծխախոտի դեմ պայքարը, երևի ամենածանր ռեֆորմներից մեկը, որովհետև չծխողները երբեք չեն բողոքում, կամ քիչ են ավելի բողոքում, և իրենց բողոքները ավելի, որտեղ սահմանափակումը վերաբերվում է այն մարդուն, որը ծխախոտ օգտագործող է։ Դրանք մեր հարազատներն են, մեր մոտիկներն են, անգամ մոտ ընկերներս, հարազատներս, ընտանիքի անդամներս կարող են ծխող հանդիսանան, և ինձ հետ շատ է եղել, և իմ հարազատների և բարեկամների հետ անգամ քննարկել ենք այդ հարցը ու նույնիսկ վիճել ենք այդ հարցի շուրջ։ Եվ բնականաբար իրենց, երբ որ վերաբերվում է իրենց անձնական վարքագիծը փոխելուն, իրենք բնականաբար չեն ուզում, որովհետև դա իրենց վարքագիծն է, իրենք դիսկոմֆորտ են զգում որոշչապով վարքագիծը փոխելուն։ Եվ իրենք արձագանքում են, որովհետև այդ սահմանափակումը վերաբերվում է կոնկրետ իրեն վարքագծի փոփոխմանը։ Անշուշտ, բայց մենք պետք է հստակ պատկերացնենք, որ եթե մենք գնում ենք զվարճանալու, ասենք 7%, 7-ից 2-ը ծխող են, այն 5-ը պետք է չենթարկվեն իրեն ծխի, հետևաբար պետությունը և առողջ… Մեկը ծխող չի։ Բայց չէ, որ այդ զվարճանքի վայրում կան ուրիշ մարդիկ, չէ, 7-ից 6-ը ծխող, ուրեմն 7-ից, հա, հնարավոր է, տենց էլ է հնարավոր, բայց կարևոր չի, այդ մեկը չէ ծխող է, դու գնում եք սովորաբար, նստում եք այդ դեպքում այն սրահը, որտեղ չեն ծխում են, ու ծխում են, ու տենց շատերը կան, ուրեմն ասածս ինչ է, ասածս, որ ցանկացած մարդու իրավունքը վերջանում է այնտեղ, երբ որ նա սկսում է ոտնահարել ուրիշի իրավունքը, սկսենք դրանից, մյուսը ակնհայտ է, չէ, որ իր ծխախոտի օգտագործումը, օրինակ եթե ես ինձ վրա փորձը բերեմ, ես ծխող եմ, մեր կոլեգան ծխող չէ, եթե ես ծխում եմ, ես իրան վնասում եմ, ինձ էլ եմ վնասում, բայց դա իմ իրավունքն է, իսկ իրեն վնասելը արդեն այո, այդ մեկ, երկրորդը մենք չենք ասում մի ծխեք, մենք ասում ենք դուրս եկեք ծխեք, այս վայրում մի ծխեք, այս պահին 5 րոպե դուրսը ծխեք, եկեք էլի շարունակեք ձեր զվարճանքը։ Ճիշտ ասած դրսում էլ է խանգարում, երբ որ կանգարներում բան ծխում։ Այ այդ մասին։ Կանգարներում, միգուցե կանգարների հետ կապված, Ռուսաստանում իդեպ կանգարներում էլ է, բաց կանգարներում էլ է արգելված և շատ երկրներում։ Գովազդից հետո ամբողջ աշխարհը։ Այո, այս թեման կընդլայնենք կարճատև դադարից հետո։ Վերադարձանք կարճատև դադարից հետո, հիշեցնեմ, որ մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը, և մենք խոսում ենք բոլոր այն ծրագրերի մասին, որոնք միավորելու են բոլոր այն մարդկանց, ովքեր դեմ են ծխելուն, և ի վերջո մենք հուսով ենք, որ այս խնդիրը մեր երկրում պիտի լուծվի։ Միավորելու են նաև նրանք, ովքեր որ ծխում են և ծխեն դուրս են, մեջ խանգարեն։ Կամ չծխեն առհասարակ, որովհետև ծխեն դուրսը դրսում էլ մարդիկ կան ամեն դեպքում, որոնց հնարավոր է խանգարել։ Դուք քիչ առաջ խոսեցիք այն մասին, որ քիչ են այն կանայք, ովքեր թաքցնում են իրենց ծխելը, և մենք գրեթե չունենք այս պատկերը, և այլ և այլ։ Այստեղ ուզում եմ մի փոքր ձեզ հետ չհամաձայնել, որտեղ իրականում կանայք թե կոմպլեքսավորվում են, թե ինչ, չգիտեմ, իրականում շատ ավելի շատ են ծխում, քան մենք դա տեսնում ենք։ Այս դեպքում կարող ենք արդյոք, քան գիտենք ու տեսնում ենք, այս դեպքում կարող ենք արդյոք ասել, որ մեր պատկերը շատ ավելի վատն է, քան այն թվերը, որոնք մենք կարողանում ենք բացահայտել։ Այսպես ասեմ, իրականում Երևան, ես չասեցի գրեթե չկան, ես ասեցի Երևան քաղաքում գրեթե չկան, որպեսզի դրանում համոզվել, բավական է գնալ սրճարաններ, որտեղ նստած են կանայք, և ընդհանրապես կանանց ծխախոտի օգտագործումը մեզանում այնպիսին է, որ իրենք գնում են սրճարան, կարող են նույնիսկ չծխողը,
այնպիսի պայման է սրճանում ստեղծված, որ ընկերուների հետ նստած կարող եմ եկել նարգիլե որոշի օգտագործել։ Ահա, այս թեմայի մասին ենք հետո խոսում։ Նարգիլե որոշի օգտագործել կամ ծխի սրճանում, եւ դա տեսանելի է դառնում։ Որովհետեւ ու դե եկեք դրանից հետո ասեք, որ կանայք թաքցնում են։ Թաքցնում են։ Շատ է նաև այն դեպքերը, երբ ինստիտուտներում ես դրա ականատեսն եմ, աղջիկները թաքում ծխում են զուգարաններում, ցույց տալով դա իրենց համակցությունների մոտ եւ այլ եւ այլ։ Խոսքը մենք նաեւ։ Ուզում ասեմ, նաեւ այս դեպքերն են շատ։ Հա, ինստիտուտներում ծխում են միգուցե զուգարաններում, ինչպես դուք ասացիք, որտեղ ինստիտուտներում ծխել չի կարելի, գնում են զուգարան ծխելու։ Հարցը չի, փողոցում հետո մեր մոտ ընդունված չի, որ քայլելուց դասասենյակում աղջիկը ծխի։ Դրա դա իսկ պատճառով միգուցե գնում է ծխախոտ օգտագործի զուգարանում։ Բայց նախ դուք ասացիք ամնածխող տարիքային խումբը եւ ամնածխող աղջիկների մեջ, կանաց մեջ, իդեպ ասեմ ամնածխ սխալվեց ես։ Ամնածխող տարիքային խումբը 35-ից 55 տարեկան է, ռեգուլյար ծխախոտ օգտագործողների մասին է խոսքը։ Ամենօր, այո, ամենօր ծխախոտ օգտագործող աղջիկների մոտ իրենց այդպիսի տերմին կա frequency smoking, ժամանակ առ ժամանակ ծխողներ, այ աղջիկների մոտ մեզ մոտ ավելի շատ այդ ժամանակ առ ժամանակ ծխողներն են, այսինքն շաբաթը 1 անգամ, 2 անգամ կարող են նույնիսկ մինչև 10-12 գրանակ։ Հա, չէ, ծխել է էլի, որտեվ դա ռիսկ է, հետագայում իրանք դառնում են ռեգուլյար ծխողներ։ Հետո իրանք դառնում են ռեգուլյար ծխողներ, հետո իրանք դառնում են երեխա ունենալուց հետո կամ մինչև է դառնում են ինչ-որ մի պայմաններում ռեգուլյար ծխողներ։ Այ ասածը sense դա է, որ նպաստող պայմանների պարագայում, եթե հանրային վայրերում, ռեստորաններում, բարերում, դիսկոտեկներում, սրճարաններում արգելված լինի, նամանատիպ բաները կքչանան, այդտեղ ռեզերվն է, որի հաշվին նվազելու է ծխախոտը։ Այս վերջերս ինդոր մշակույթ է ներմուծվել Հայաստան, դա այդ նարգիլեի օգտագործումն է, որքանով է դա ռիսկային, լավ է դա թե վատ, առողջության համար։ Որքանով է դա ծխել կամ չծխել, շատերն ասել որ դա ծխել չի։ Չէ, անշուշտ դա նույն ծխելն է, որովհետև միևնույն է թութունը մեջ չկա։ Ուրիշ բան, որ մեջ է համեմված է եւ մարդիկ չեն զգում այդ թութունը, բայց միևնույն է դա ծխելն է։ Ու ինչքանով ես չգիտեմ, բայց օրինակ ինձ մոտ նույնիսկ այդքան էլ գեղեցիկ տպավորություն, ինչ որ մեր համար ինչ որ այլ երկրի անհասկանալի մի բան է, հա, մեր համար անհասկանալի մի մշակույթ է։ Մենք բոլոր, ես հիմա չեմ ուզում կրոնական ինչ որ բան ասեմ, բայց ինչ որ այլ երկրների, որոնց լծի տակ մենք մշտապես եղել ենք, ինչ որ այլ երկրների մշակույթը, ոնց որ մենք փոխարում ենք, փոխարում ենք, այո, եւ ներդնում ենք մեր երկրներում եվրոպական տեսակի կաֆեներում, հա, բայց դա նաեւ ծխում են մեր, ասպեսասած, զբոսաշրջիկներն էլ, զբոսաշրջիկները ծխում են, իդեպ ասեմ ձեզ, հա, զբոսաշրջիկները ծխում են նույն պարսիկները, միգուցե կարող է մի քանի հատ զբոսաշրջիկ այլ անգլոսաքսոն տեսքով տեսնեք, որը ծխի, բայց զբոսաշրջության մասին եթե խոսենք, ես բազմիցս խոսել եմ տուրիստների հետ եւ իրենք ասում են, որ այ անհասկանալի է, որտեղ նստում են, ծխում են, որտեղ նստում են, ծխում են, չի կարելի, չէ՞, սենց ասենք իրանց դժգոհությունը ակնհայտ է, որ մեր մոտ ծխախոտի օգտագործումը մեծ է։ Ինչ վերաբերում է նարգիլեին, դե դուրսն են ծխում, հիմնականում նարգիլեն, բայց այնուամենայնիվ չեմ կարծում, որ այդ նախ սկսենք դից, որ եթե ընդունվեց օրենք, եթե ծխախոտի օգտագործումը սահմանապակվեց, ուրեմն նարգիլեն է գտա փակ տարածքներում, փակ տարածքներում, ապա ուրեմն կարկելվի նաև նարգիլեի օգտագործումը փակ տարածքներում, որտեղ ինքը պարունակում է ծխախոտ եւ ծխելու միջոցով է օգտագործվում։ Պարոն Բազարչյան, եկեք նաև ընդունենք եւս մի կարևոր բան, գուցե ես սխալվում եմ, դուք ինձ ուղեք, ի վերջո այս բոլոր օրենքները պիտի նաև նպաստեն նրան ժամանակի ընթացքում, որ ծխող մարդիկ եւս սկսեն հրաժարվել ծխելուց, չէ՞, ոչ միայն որ ծխողներ նորից ի հայտ չգան, բայց երևի թե տեսանյութում էլ մենք տեսանք մարդկանց, որոնք տարիներ շարունակ ծխում են եւ իրենց համար իրոք բարդ է դա, գուցե կա ցանկություն, բայց շատ դժվար է։ Այս դեպքում ինչպես պետք է մոտիվացնել ծխող մարդուն, շահագրգռել, որպեսզի նա չծխի, որովհետև դա իր, ասենք, կոմֆորտն է, նա իր վարկն է, եւ եթե բացի նրանից, որ շրջակայմիջակայինին վնասում է եւ բացի նրանից, որ փակ տարածքում արգելված կլինի, միևնույնն է, նա արդեն ունի օրգանիզմի պահանջ ու դուրս կգա միտեղ ծխելու համար, ինչպես նրան մոտիվացնել։ Անշուշտ, դուք ճիշտ եք, ծխախոտի օգտագործումի, այդ օգտագործումից հրաժարվելը բավականին լուրջ խնդիր է, եւ սաղաշխարում էլ կա այդ փորձը, եւ այս նոր մոտեցումներով մենք մյուս տարվանից 18-ից ներ փորձելու ենք ներդնենք առաջնային օղակում կոնսուլտացիաների համակարգը, հա, բժիշկների, ինչպես նաև թեժ գծերի ստեղծումը։ Իմաստը նրանում է, որ մարդը եթե ուզում է կոնսուլտացիա ստանա, զանգ տասի, ոնց եմ կարող թողնել,
Իրեն ասեն, այ ասենց դեղամիջոց կա, ցամոն կամ ես իմ մաստակ կամ Կա էլ բաներ, հա։ Հա, կան նիկոտին փոխարինող, նիկոտին պարունակող, բայց նիկոտին փոխարինիչներ, բժշկական։ Ես հիմա չեմ ուզում անվանումներ տամ, թե չեք ասեն գովազդում է ինչ որ դեղագործական է, բայց ինչևից է, կան արազոլներ, կան սպրեեր, կան պլաստիկներ, կան սպեղաններ, հա։ Կան միջոցներ, որոնք շատ են հնարավոր ընտրել ինչ որ մեկը բրդուցարման։ Այնպես չի ինքը, որ այդ միջոցը այնպես չի ոնց որ ասեն գլխացավի խմեցի կանցավ։ Միևնույն է մարդու ցանկությունը եւ այստեղ շատ կարեւոր է հենց շրջակա միջավայրը, հա։ Աջակցող դուք երևի ձեր շրջապատում էլ շատ մարդ կունենաք, որոնք թարգել էին, թողել էին ծխելը։ Ընդ որում անգլենում կա quit հասկացողությունը, թողնել ծխելը, թարգելն էլ է, էլի բրդում տնան, որտեղ ինքը սլենգային բառ է։ Ուրեմն որոնք թողել էին ծխելը։ Ուրեմն ու հետո պայմաններից ելնելով խնջույքի ժամանակ, զվարճել ճանկի ժամանակ միտեր ռեստորանում կամ մեկի տունը, նորից սկսել են ծխելը։ Այստեղ այդ նպաստավոր պայմանները շատ կարևոր են, որ արդեն չեն լինի։ Հա, որ դուք ասում եք, հա, որ մինիմալ, չեմ ասի չեն լինի, մինիմալիզացված կլինեն։ Նպաստավոր պայման միշտ կարող է ինքն իրան ստեղծվի, բայց մենք պետությունը պետք է ամեն ինչ անի, առողջապահությունը առաջարկում է ստեղծել մինիմալ նպաստավոր պայմաններ, որ մարդը եթե ուզում է, կարողանա հեշտ լինի ավելի թողնել։ Եթե մարդը չի ուզում ծխի կամ կամուկացի մեջ է, ինքը չծխի։ Ասենք այդ մինիմալ, այդ նպաստավոր պայմանների մինիմալիզացիան է հենց կարևոր, որ այդ պայմանները չբերեն նրան, որ նոր եւ նոր, նոր եւ նոր մարդիկ կամ հայտնվեն, կամ էլ նրանք, ովը ծխել են, ովը ուզում են թողնեն ծխելը, իրենց մոտիվացիան հենց դրանում է։ Իհարկե կան նաեւ այլ փոքր ծրագրեր, այլ երկրներում կար, օրինակ Կանադայում կար quitting ծրագիր, quit and win Ֆինլանդիայում կար, թող ծխի եւ հաղթի։ Երբ որ խաղարկում են, ինչ որ տարեկան խաղարկում է եւ ստուգում են, անալիզներ են անում բարբերաբար, սկզբից ծխող, ծխողի անալիզները մեդ է մեկն է, իհարկե կոցինի տարբեր տեսակի նյութ կա, կոցինին հատկապես ստուգում են կոցինինի առկայությունը օրգանիզմում, հետո մի ամիս հետո են ստուգում, հետո երկու ամիս, հետո մի տարի հետո տեսնում են թողել ես, ինչ որ դու մասնակցում ես խաղարկության, ինչ որ դրամաշնոր ես գրում, փող ես ստանում կամ եսիմինչ կամ նվեր ես ստանում եւ այլն։ Կան այդպիսի խաղարկումներ, բայց դրանք սովորաբար անցկացնում են ֆիլանտրոպները կամ ես չգիտեմ բարեգործները կամ ինչ որ հասարակական կազմակերպությունները, հա, ինչ որ sense տիպի։ Դրանք կան, դրանք կողքից իրականացվող միջոցառումներ են, որոնք ուղղակի ակտիվությունն են պահում, նպաստում են, ինչ-որ sense տրամադրություն են ստեղծում։ Շատ լավ։ Չեք կարծում, որ նպաստավոր պայման կլինի նաև, եթե օրինակ ծխախոտի գինը շատ-շատ բարձր լինի, կտրուկ բարձրանա եւ նույն 15 տարեկան տղամարդու նոր պիտի սկսի փորձել 17 տարեկան քաղաքականությունը։ Դուք ճիշտ եք, գնային քաղաքականությունը ամենալուրջ քաղաքականություններից մեկն է, որը կիրառվում է ծխախոտի սպառումը նվազեցնելու համար։ Այս փուլում, այս օրենսդրական փաթեթում, որ մենք օրերս կներկայացնենք հանրությանը, դեռ գնային քաղաքականությունը չենք անդրադարձել, բայց մեր երկրում տարբերաբար բարձանալու է գինը ծխախոտ, ոչ թե պարբերաբար բարձանալու, այլ ընդունված է, հարկը բարձած, արդեն ընդունել են օրենք, որով վաղուց դեռ, բայց այս փուլում, այս նախագծում դա չկա։ Բայց նախկինում ֆինանսների նախարարության կողմից առաջարկված նախագծով տարեկան 15%-ով ծխախոտային հարկը, ակցիզային հարկը բարձրանում է։ Եթե պարբերաբար բարձրացվի, մարդիկ կսովորեն, կարակտել է պարբերաբար բարձրանում, բարձրացնելը ազատ դրամա։ Միջազգային պրակտիկան առաջարկում է բարձրացնել մինչև 70%-ը, սարքել ծխախոտի գնի 70%-ը մինչև լինի հարկային B մասը, եւ այնուհետեւ մշտապես ինդեքսացիա իրականացնել, որ սղաճի այդ համաձայն, որ ծխախոտի ռեալ գինը չնվազի։ Շատ լավ։ Իրականում կարելի ասել, որ մենք երևի թե շատ երջանիկ ենք այս առումով, որ գոնե թե Շանթ հեռուստաընկերությունում այս օրենքը դրված է եղել, չգիտեմ, Շանթի երևի ծնված օրվանից, որ այս տարածքում չեն ծխում, ուզում ես ծխել կա ինչ-որ հատուկ տարածք, որտեղ անկեղծ ասած մի տեսակ, անգամ պիտի ասեմ, ներերություն եմ խնդրում մեր գոհեկաներից, որոնք ծխում են, մի քիչ նվաստացուցիչ պայմաններով մի անկյուն է, որտեղ դու գնում ես ծխելու ու բոլոր մի տեսակ էսպես են քեզ նայում անցնելուց, այնպես որ կարող եմ ասել, որ մեր բախտը այդ առումով բերել է, հուսանք որ այս օրինակին պիտի հետևեն նաև
բոլոր մյուս կազմակերպությունները Հայաստանում գործող, որպեսզի բոլոր այն մարդիկ, ովքեր չեն ծխում, չեն ուզում շնչել այդ օդը, ուզում են ի վերջո առողջ երեխաներ մեծացնել եւ առողջ լինել հենց իրենք, կարողանան այդ հնարավորությունը ունենան։ Շնորհակալություն նախաձեռնության համար, հուսանք, որ այո, օրենքը կընդունվի, հնարավոր կլինի հետևողական լինել եւ առաջին դպրոցները կքաղեն։ Շատ լավ, ասեցի հետևողականության մասին, որովհետեւ մենք շատ լավ օրենքներ ունենք, բայց հետևողական չենք, այդ նույնը կարելի ասել նաև ամրագոտիների մասին, հիմա ասենք, խոսենք, որ օրենքը կա, բայց էլի չենք անում եւ այլն եւ այլ։ Պետք է նրանք, ովքեր որ այդ օրենքը իրականացնում են, իրենք լինեն, ասես ասած, հետևողական։ Այդ դեպքում հասարակությունը ինչ խոսք արձագանքի եւ գնաց զերետերից։ Այո, հասարակությունը ինքն էլ պիտի օրենքի կողքին լինի, իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության Առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը։ Շնորհակալություն զրույցի համար եւ հաջողություն ենք ձեզ մաղթում եւ ընդմիջում ենք եթերը, որպեսզի շատ առողջարար մի բան դիտենք օրվա Դեղատոմս ժողովրդական Բաղդրատոմսով։ Գնացինք։ Մենք շարունակում ենք թերթել ժողովրդական բժշկության էջերն ու ձեզ համար առանձնացնել նաին ամենը, ինչն իրոք օգտակար է, օգտակար բաղադրատոմսեր ու դեղատոմսեր Մարիամ Վահանյանի օգնությամբ։ Մանրամասները հենց հիմա ուղղված եղինջին։ Բարև ձեզ, Տիկին Վահանյան։ Բարև ձեզ։ Ինչին եւ ինչպես է օգտակար եղինջը, որպեսզի ճիշտ լինի եւ այս բույսից քաղենք միայն օգտակարը։ Իհարկե վիտամինների, միկրոէլեմենտների, իհարկե կարելի ասել B խմբի վիտամինների հզոր քանակություն, որը հանգստացնում է նյարդային համակարգը, այն նպաստում է, որ եթե կա խնդիր մազաթափության, ողողում ենք մազերը, շատ գեղեցիկ եւ առողջ տեսք է ունենում եւ կանխում է մազաթափությունը, կանխում է իր բաղադրության մեջ գտնվող կայի շնորհիվ, կանխում է արյունահեսությունը, որտեղ խտացնում է, չի թողնում, որ արյունը շատ հոսիկից, եթե կա կանացի խնդիրներ արյունահոսության, եթե կա որևիցե վեր կարյունահոսող, ապա մենք հենց բույսը, թեկուզ եւ թարմ կարելի ասել եւ թուրմի տեսքով, եթե մենք դնենք այդ վերքի վրա, արագ կանխում է։ Այնքան օգտակար է, որքան թարմ տարբերակը։ Իհարկե նույնքան օգտակար է, որքան թարմ տարբերակը, բայց իհարկե շատ ավելի հարմար է թարմ տարբերակը օգտագործել, որովհետև թարմը կարող ես ուտել, աղցանների մեջ օգտագործել, շատ համեղ է, շատ հեշտ է յուրացվում օրգանիզմի կողմից, շատ առողջարար է։ Իհարկե, եթե մենք մտածում ենք, որ այն օգտագործենք հետագայում ձմեռվա պահոցում ունենալու համար, պետք է անպայման հունիս-հուլիս ամիսները մինչև օգոստոս չորացնել եւ պահել պահոցում։ Ենք այսօր ունենք չորացած տեսակը։ Իհարկե հրաշալի օգնում է մազաթափության ժամանակ, եթե մենք մազերը լվանալուց հետո վերջում, եթե ուզում ենք արդեն չորացնել, սրբիչով չորացնելուց հետո պատրաստում ենք թուրմը, ինչպես ենք պատրաստում, երկու ճաշի գտան մանրացած այս տերևի վրա ավելացնում ենք երացրած ջուր եւ այս երացրած ջուրը մենք ընդամենը փոքր, իհարկե քամելուց հետո, թրմելուց հետո մենք մի քիչ սիրուն չարեցինք այստեղ, որովհետեւ խոշոր էր մեր տերևները, թողնում ենք չորացված արդեն։ Այո, ուղղ չորացած, թողնում ենք ընդամենը 20 րոպե, ընդ որում սա պետք է անել ինչպես, մինչև դուշ ընդունելը, սա պատրաստել, վերջում քամել եւ մազերը ողողել, այո։ Հրաշալի օգնում է, առողջ տեսք է տալիս մազերին, այն օգտակար է նաեւ աղեստամուքսային տրակտի որոշ խանգարումների դեպքում։ Ինչ պետք է անել, ուղղակի հենց այսպես, նորից այդ դեպքում մեկ թեյի գտալը մեկ բաժակ ջրին, մենք լցնում ենք երացրած ջուր եւ օգտագործում ընդամենը 100 գրամից օրը 2 անգամ մինչ ուտելը սոված փորին, այն նպաստում է, որ մեր աղեստամուքսային տրակտի ֆունկցիան նորմալ աշխատի։ Եթե կա հակաբորբոքային վիճակ, եթե կա բորբոքումներ, եթե կա խնդիրներ, ապա նպաստում է, որ բորբոքային վիճակը եւ ստամոքսի ֆունկցիան վերականգնվի։ Բացի այդ, այն օգտակար է շատ դեմքի համար, նպաստում է, քանի որ կա բջանյութի հզոր քանակություն,
Եվ վիտամին C-ի հզոր քանակություն նպաստում է, որ դեմքի մաշկը գեղեցկանա, երիտասարդանա, ինչ պետք է անենք, այս դեպքում իհարկե օգտագործում ենք մաքուր, թարմ, տերևի հյութը, վերցնում ենք երկու թեյի գդալ եղինջի հյութը, լցնում վրան կաթնաշոր, երկու ճաշի գդալ և երկու թեյի գդալ թթվասեր, այս բոլորը խառնելուց հետո մենք քսում ենք դիմակի տեսքով դեմքին, թողնում 20 րոպե և լվացում գոլ ջրով, այնուհետև անպայման սնուցող որևիցե կրեմ կամ քսուկ, սա այն դեղաբույսն է, որ միշտ կարելի է ունենալ և կլինենք առողջ։ Շնորհակալությունը, հա, այսպիսի խորհուրդներ, օգտակարի բացահայտումներ այս անգամ ուղված եղինջին, մենք նոր խորհուրդներով կմիանանք անպայման։ Ես կարծում եմ այս խորհուրդները ձեզ շատ-շատ կօգնեն կյանքում։ Այո, մենք հույս ունենք, որ խորհուրդները ձեզ կօգնեն կյանքում, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դատար է։ Գովազդ է, կոմերցիոն դատար։ Այո, հանգիստ անի, հանգիստ։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Ստեղ են ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ, սալիկները կերամամարացի են, հանել ենք հետներս ենք, տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ 1580… Ուզում էի բարև էի միատել, բայց դա սիրելներս արդեն բարևել ենք, անցնենք առաջ։ Կներես, Սերգի։ 1588 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների Վիրջինիա նահանգի բնակիչ Թոմաս Հերիետը սկսեց գովազդել ամենօր ծխելը որպես օրգանիզմի կազդուրման միջոց։ Կարճ ժամանակ նա իհարկե մահացավ քաղցկեղից։ Մահացավ քաղցկեղից, բայց սիրելներս, այո, իրականում ամենասկզբում, երբ որ Կոլումբոսը այդպես ասած ներմուծեց ամերիկյան մշակույթը այս մայրի ցամաք եւ մարդիկ սկսեցին ծխել, անգամ բրիջները ասում են, որ նիկոտինի, այսպես ասած, օգտագործումը օգնում է, որ հանգստացնում է եւ այլն, բայց կամաց-կամաց, երբ որ այդ բոլոր բրիջները մեռան քաղցկեղից, մարդիկ հասկացան, որ դա ինքն էլ ազատ չէ։ Ասեմ ավելին, 20-րդ դարասկզբին հղիներին բրիջները խորհուրդ էին տալիս ծխել չգիրանալու համար։ Ծխախոտն ու դրա ծուխը պարունակում են ավելի քան 3000 քիմիական միացություններ, որոնցից շատերը կանցերոգեն են, այսինքն իզորու են վնասել բրիջների գենետիկ առանձնահատկությունները եւ քաղցկեղ առաջացնել։ Այո, սիրելիներ, եթե ուզում եք չգիրանալ, կարելի է ասենք արջիճ գույտան, դա էլ է շատ լավ, ինձ քաղցկեղացին ասենք, բանա, ասենք էլի ախորժակ չես ունենա այդ հետո։ Եվ ավելի քան չես գիրանա։ Սնդիկ շնչել, դա էլ ասենք լավ օգնում չճաղանալու։ Անգլիական հերոստատեսությամբ ծխախոտի գովազդն արգելվել է 1965 թվականին։ Թե որոնք են այսօր այդ վնասակար սովորության դեմ պայքարի ամենից կորց մեթոդների դիմող երկրները, կիմանանք պատտվելով մոլորակի շուրջ։ Պատտվեցին գրուղները շվրա հագիստ։ Երկրներ, որոնք հակածխախոտային անզիտում պայքարով փորձում են հաղթել ծխախոտային մոլուցքը եւ այլևս չեն համալջում ամենածխող երկրների շարքը։ Ծխախոտի դեմ պայքարում առաջատար ու օրինակելի երկրների մասին հաջորդիվ։ Երկիր, որ առաջինն է ընդունվել հակածխախոտային օրենսդրությունը, երկիր, որտեղ թե բնակչությունը, թե իշխանությունները մեծ ջանքեր են գործադրում, մինչև 2030 թվականը վերջնականապես ձերբազատվելու ծխելու վնասակար սովորությունից. Ֆինլանդիա։ Այն համարվում է ծխախոտի դեմ պայքարող առաջատար երկրներից մեկը, ինչի արդյունքում արդեն իսկ դասվել է առավել քիչ ծխող երկրների շարքը։ Հակածխախոտային օրենսդրությունը ուժի մեջ է մտել դեռևս 1977 թվականին և խստագույններից մեկն է աշխարհում։ Օրենքն արգելում է ծխել անգամ սեփական պատշգամբում, որպեսզի ծուղը չներթափանցի հարևանի բնակարան։ Այսպիսով Ֆինլանդիան օրենքով թույլատրում է ծխել միայն սեփական բնակարանից և հասարակական վայրերից հեռու բացօթյա տարածքներում, այլապես տուգանքի չափը
100-ից 150 ევრო է, իսկ ծխող անչափահասներին սպառնում է բանտարկություն։ Սկալիորեն աճել է նաև ծխախոտ վաճառող խանութներից գանձվող հարկերը։ Հակածխախոտային նման պատճամիջոցների արդյունքում Ֆինլանդիայում այսօր սկալիորեն նվազել է ծխողների թիվը, այստեղ ծխում է յուրաքանչյուր 7-րդը։ Ամենաերջանիկ, ամենաէկոլոգիական ու ամենաբարեկեցիկ երկրների երյակում ներառված Նոր Զելանդիան ևս ծխելու դեմ պայքարի առաջամարտիկներից է։ Այստեղ արդեն իսկ քայլեր են արվել ծխախոտի օգտագործումը նվազագույնի հասցնելու համար։ Ակցիզների հարկերի աճի շնորհիվ իշխանությունները մեծ հույսեր ունեն, որ Նոր Զելանդիայում ծխողներ գրեթե չեն մնա։ Ծխախոտի դեմ պայքարի բարի գործին են միացել երկրում գործող հասարակական կազմակերպությունները, որոնք ծխելու դիմաց խրախուսում են առողջ ապրելակերպ կազմակերպում ուրախ ու առողջարար միջոցառումներ, ծխելու պայքարին ներգրավելով նաև անչափահասներին, կանանց ու տեռահասներին։ Ի դեպ, Նոր Զելանդիայում ծխախոտի գներն ամենաբարձրն են համարվում աշխարհում, որոնք ակցիզների հարկերի բարձրացումից հետո կհասնեն մինչև զելանդական 100 իսկ ամերիկյան 75 դոլարի։ Նոր Զելանդիայում անգամ դատապարտյալներին հատկացող ծխախոտը փոխ արինվել է գազարով։ Ըստ հանձնարարականի, յուրաքանչյուր դատապարտյալի հասնում է օրական 2 գազար, որոնք գլանակների նման բաժանված կլինեն 16 մասի։ Ծխել ցանկանալիս գազար ծամելը կհեշտացնի ծխախոտից հրաժարվելու գործընթացը։ Ավստրալիա. Այս երկրի իշխանությունները նույնպես վստահ են, որ հարկերի բարձրացումը ծխախոտի դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցներից է, և պատրաստվում են կրկին թանկացնել ծխախոտային արտադրանքի հարկերը։ Բացի այդ, թանկացումը առաջիկա տարիներին երկրի բյուջեն կհարստացնի մոտ 3.6 միլիարդ դոլարով։ Ավստրալիան առաջին երկիրն է աշխարհում, որտեղ բոլոր ծխախոտները վաճառվում են միանման դուփերով։ Ավստրալական դատարանը օրենքի ուժով ստիպել է ծխախոտագործական ընկերություններին ծխախոտի արտադրատեսակները վաճառքի հանել միանման փաթեթավորմամբ։ Այսպիսով 2012 թվականից ի վեր բոլոր ծխախոտատուփերի վրա ֆիրմային պիտակների ու տարբերանշանների փոխարեն պատկերված են վնասների մասին զգուշացնող լուսանկարներ ու գրություններ։ ծխախոտի դեմ անզիջում պայքար մղող Ավստրալիան ներառված չի ամենածխող երկրների ցանկում, սակայն պայքարը երբեք չի թուլացվում։ Տնտեսագետները կանխատեսում են, որ մինչև 2020 թվականը մեկ տուփ ծխախոտը այստեղ կարժենա ավելի քան 35 ԱՄՆ դոլար։ Թվականին այն դարձավ առաջին երկիրն աշխարհում, ուր ծխախոտի օգտագործումը համարվեց անօրինական՝ Բութան։ Սա միակ երկիրն է, ուր ոչ միայն արգելված է ծխելը հասարակական վայրերում, այլև ընդհանրապես արգելված է ծխախոտի վաճառքը։ Դրանք հազվադեպ կարելի է տեսնել միայն սև շուկայում։ Բութանի թագավորությունում ծխելու դեմ արգելքներ են սահմանել դեռևս 17-րդ դարից սկսած։ Այսօր արդեն արգելված է այդ չարիքի վաճառքը երկրի ողջ տարածքում։ Եթե ուզում ես ծխել, լուծումը մեկն է՝ մեկնիր հարևան երկիր։ Իսկ օրինախաղթ հանդուգն վաճառողները դրամական տուգանքի փոխարեն ավելի խստորեն են պատժվում։ Մի քանի տարվա ազատազրկում։ Ահա այսպիսի առողջ և օրինակելի երկրներ։ Այսօր Հայաստանում ծխելուց հրաժարվելուց օրն է սիրել ես, մենք ծխելու մասին դեռ հենց կխոսենք եւ նրա հրաժարվելու մասին նույնպես, բայց հիմա մի փոքր շեղվենք, որ ավելի հետաքրքիր լինի։ Հետո Էրիկը վերադառնանք։ Եթե չեք ուզում տնային գործեր անել, ապա կարող եք տեղափոխվել այն երկրներ, որտեղ նման կանայք ճնշող մեծամասնություն են կազմում։ Օքսֆորդի համալսարանի մասնագետները աշխարհի 19 երկրներում վերջին 50 տարվա կենցաղի վերլուծություն են արել եւ ֆարզել, որ տնային գործերի համար ամենից շատ ժամանակ գտնում են իսպանուհիները եւ իտալուհիները։ Նրանք Հայաստանի տեղը չգիտեն, ինչ եմ ասում։ Ես կարծում եմ նաեւ Հայաստանը, այո։ Նաեւ Հայաստանը, չէ, առաջին տեղում Հայաստանը։ Իսպանիայում կանայք տնով զբաղվում են տղամարդկանցից 183 րոպեով ավելի։ Ինչի մասին է խոսքը։ Իսկ Իտալիայում այդ տարբերությունը կազմում է ընդամենը 139 րոպե։ Բայց ես չեմ հասկանում, որ ասում են տնային գործեր ինչ նկատի ունին։ Փոշին հավաքում է փոշեկուլը, լվացք անում է լվացքի մեքենան, միսը աղում է մեքենան։ Փոշեկուլը ինքը հավաքում փոշին, փոշեկուլին պետք է հարմար դիրքում պահել, որ նա հավաքի։ Ինչ դժվար է անիջան այդ հարմար դիրքում պահել։ Հարցը նա չի, դա դժվար է, թե հեշտ հարցն այն, որ դա անում են կանայք։ Այ պետք է այդ գետում լվացքան էր քարով, ոնց որ իմեր տատիները, այն նոր հասկանալ, թե լվացքի մեքենան ինչ լավ է, որ տղամարդիկ գորիներ են դեսամար։
Կանայք նաև իմաստուն են եւ ես կլրեմ։ Բրիտանիայում կանայք վերջին 30 տարվա ընթացքում 74 րոպեով կրճատել են տնային հոգսերին հատկացվող ժամանակը, ապրեն կանայք բրիտանացի։ Իսկ տղամարդիկ հակառակը սկսել են ավելի շատ ներգրավել այդ աշխատանքներում, իհարկե, որովհետև տղամարդիկ հասկացել են, որ կանանց հարկավոր է գնահատել։ Իսկ Նորվեգիայի, Ֆինլանդիայի, Դանիայի եւ Կանադայի ընտանիքներում տնային գործերը գրեթե հավասար են բաժանվում ամուսինների միջև։ Տղամարդիկան դե տղամարդիկա, որովհետև հասկանում ես։ Կանայ ցիտ ընդամենը 1 ժամով են շատ զբաղվում կենցաղով, այն էլ երևի թե երեխայի հետ կապված այնպես բաներ, որ տղամարդը չի լանի, չի կարող անի։ Երեխային է կերակրում կրծքով, դա է միայն գործ գործարութը։ Ես կարծում եմ մենք պետք է այդ գործարութեն ձեզանից վերցնենք։ Կարող եք չեք վերցնում, օքեյ։ Կարեմ չենք ախր չունենք։ Մի քանի փաստ այժմ հայ աղջիկների մասին։ Հայ աղջիկներն ամուսնանում են միջին 24-ից 25 տարեկան, իսկ արմի ժամանակ երբ 16-ից 18 տարեկան հասակում էին ամուսնանում։ Հա, իմ տատս 18 տարեկան մարդին 3 հատ երեխա ուներ, բա ո՞նց։ Այո, ունենում են միջինը արդեն 1-ից 2 երեխա, եւ Հայաստանում բարձրագույն կրթություն ունեցողների թվում աղջիկները 60% են կազմում։ 60% են կազմում, բայց այդ դիպլոմ տանում են որպես իրենց օժիտ անունը, որովհետև նպաստավոր պայմաններ չեն ստեղծում, որ կանայք աշխատեն, որովհետև տղամարդիկ ալարում են անգամ տուն գալուց ինչ որ բան բերել դրսից, գնումները պիտի անի կինը, պատրաստի տանը պետք է կինը, ամեն ինչը պիտի զբաղվի կինը, ուզում որ ասես հավազային են քեզ, դու գովաստ ես եկել, հələ տեսանյութ տվեք, մի բան տվեք, ես ասեմ ինչ ասեմ։ Իսկ բազմիցս ապացուցել ենք, որ կանայք շատ ավելի ազդեցիկ են, իմաստուն կայուն, լավն ենք էլի, տեսանյութ մտեք, հələ մտեք, հələ լսի։ Նրանց անունները քիչ չեն, բայց բավական ազդեցիկ։ Նրանք եկան ու ապացուցեցին, որ կինը կարող ուժ է, լինի քաղաքականություն, տնտեսություն, պատերազմ թե շինարարություն։ Նրանք կարողացան վերբարձրանալ կարծրացած կանոններից ու չգրված օրենքներից այն աշխարհում, որը սովոր էր տեսնել տղամարդ ղեկավարների։ Հնդկաստանի պատմության մեջ առաջին կին նախագահը, ում վստահվեց երկրի կառավարությունը, Ինդիրա Գանդի։ Չստացված ընտանեկան երջանկությունն ու սիրելիների, հոր, ամուսնու, որդու, կորուստը Ինդիրային տարան քաղաքականություն, եւ երբ 1966 թվականին նա նշանակվեց երկրի վարչապետ, շատերն էին նրան թերահավատորեն վերաբերվում։ Շատ ժամանակ, սակայն, պետք չեկավ համոզելու, որ Ինդիրա Գանդին շատ ու շատ տղամարդկանցից ավելի կամային է ու խելացի։ Հենց նրան հաջողվեց Հնդկաստանը հանել տարիներ տևող ճգնաժամային իրավիճակից։ Արդյունքում այսօր Գանդիի անունը հարգանքով են արտասանում ոչ միայն Հնդկաստանում, այլև ողջ աշխարհում։ ՆԱՏՕ-ում ամենաուժեղ տղամարդը անհանգիստ կախարդ երկաթյա Լեդի կամ նույն ինքը Մարգրետ Թեչեր։ Մոխրագույն կամ մուգ կապույտ կոստյումներ, բարձրակրունկներ, նվազագույն զարդեր եւ միշտ կենտրոնացած հայացք հանդիպումներին, միջոցառումներին թե տեսախցիկների առաջ։ Հենց այդպիսին է աշխարհի հիշում նրան, երկաթյա Լեդիին, ով լինելով ինքն իր ղեկավարը, միևնույնն է, աշխատանքի գնում էր առավոտյան 6-ին եւ վերադառնում կեսգիշերն անց։ Երևի այդպիսի նվիրումն էր պատճառը, որ 1979 թվականին դառնալով վարչապետ, նա արեց ավելին, քան մինչ այդ հաջողվել էր անել որևէ այլ տղամարդ ղեկավարի։ Արդյունքում վերընտրվեց 3 անգամ, կառավարելով ավելի քան 11 տարի։ Իսկ իր կառավարման ընթացքում Մեծ Բրիտանիայի տնտեսական աճի միջին տեմպը եռապատկվեց, գերազանցելով բոլոր զարգացած երկրներին, բացառությամբ Ճապոնիային։ Խստապահանջ գերմանացիներ եւ կին ղեկավար, տևտոնական երկաթյա Լեդի կամ պարզապես Անգելա Մերկել։ Կինով առաջինն էր, որ պիտի դառնար Գերմանիայի կին կանցլեր։ Նա նաև Թեչերից հետո Եվրոխորհրդի երկրորդ կին նախագահն է։ Իսկ 2011 թվականին Forbes ամսագիրը նրան ճանաչեց աշխարհի ամենաազդեցիկ կինը Եվրամիության իսկական առաջնորդ։ Ին
Կիրչինով առաջին տիկնոջից դառնալու էր երկրի ղեկավար։ Արգենտինայի նախագահ Նեստոր Կիրչների առողջական վիճակի վատ տարածումից հետո նրա կինն իր թեկնածությունն առաջադրեց 2007 թվականի նախագահական ընտրություններում։ Գուցե ամուսնու լավ համբավն էր պատճառը, գուցե ժամանակին առաջին տիկնոջ կոչումը արժանավայել կրելը։ Այնուամենայնիվ, ի զարմանս քաղաքագետների, Քրիստինա Ֆերնանդես դե Կիրչները դարձավ համաժողովրդական քվեարկությամբ ընտրված ու հետագայում վերընտրված Արգենտինայի առաջին կին նախագահը, ով դարձավ երկրորդ կին նախագահը Արգենտինայի պատմության մեջ։ Եվ եթե չլիներ առողջական լուրջ խնդիրն ու ծանր վիրահատությունը, նա գուցե այսօր էլ լիներ Արգենտինայի նախագահի աթոռին։ Այդպես ցանկանում էին նաև արգենտինացիները, և դա պատահական չէր։ Մի շարք բարեփոխումներից ու նոր օրենքներից բացի, հենց նրա կառավարման տարիներին էր, որ բնակչության միջին աշխատավարձն ամեն տարի բարձրանում էր 1/4-ով, իսկ ցածր եկամուտ ունեցող բնակչության համար տրվող սուբսիդիաները կրկնապատկվել էին։ Առաջին կին նախագահը Բալկանների պատմության մեջ, ով մինչ այդ Կոսովոյի ոստիկանության գլխավոր տնօրենի տեղակալն էր, գեներալ-մայորի կոչումով, Ատիֆե Յախյագա։ Նա Կոսովոյի նախագահությունը պատվով կատարեց 5 տարի, լինելով ամենաերիտասարդը, ամենավճռականն ու հաստատակամը։ Ով դարձավ աֆրիկյան մայրցամաքի առաջին կին նախագահը, նախագահելով Լիբերիան, Էլեն Ջոլսոն Սելիֆ։ Լիբերիայում ծնված աղջիկ, Հարվարդի դիպլոմով ում վստահեցին նախ ֆինանսների նախարարի օգնականի պաշտոնը։ Աչքաբաց աղջիկը շատ բան էր տեսնում ու հասկանում, չուշացավ զրպարտումը, $3 million յուրացումը, բայց նա կարողացավ հակառակն ապացուցել ու ավելին, դարձավ ֆինանսների նախարարը։ Սակայն արդարամիտ Էլեն այնքան էլ ցանկալի չէր կառավարությունում, և շուտով նրան դիմադիրները կարողացան վտարել նրան երկրից։ Վերադարձավ, երբ արդեն ուներ 4 երեխա, քաղաքագետի ավելի խմուտ աչք։ Նրան էր սպասում նախագահի աթոռը, իսկ երբ ստանձնեց պաշտոնը, մի շարք բարեփոխումներ կատարեց ի նպաստ իր երկրի և քաղաքացիների։ Իսկ որպես գնահատական վերընտրվեց նաև 2011-ին, ավելին 2011 թվականին Էլեն Ջոլսոն Սելիֆը Լայմակ Բովինի և Տավակուլ Կարմանի հետ համատեղ դարձավ խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր։ Նախագահի կարգավիճակում երբևէ եղած կանայք, այս շարքը կարելի է շարունակել, բոլորի անվան կողքին գրելով բարեփոխումների մի ամբողջ շարք։ Իզուր չեն ասում նախագահի աթոռը տվեք կանանց, և պատերազմներ այլևս չեն լինի, նրանք հաղթում են ոչ թե զենքով, այլ դիվանագիտությամբ։ Իրինա Մկրչյան, Առավոտը Շանթում։ Այո, հետաքրքիր կլներ, չգիտեմ իհարկե Հայաստանում երբևէ մենք կունենանք այսպիսի մի կին, որ կարողանա վերցնել ողջ երկիրը իր ձեռքին և անել բարեփոխումներ, բայց դե ամեն դեպքում կյանքը ցույց կտա։ Բայց եթե լիներ, վատ չէ լինի։ Միջազգային փորձն ամեն դեպքում ասում է, որ դա միայն ի նպաստ պետությանն է լինում և ժողովրդին, իսկ մեր եթերում այս պահին, այո, գովազդ է։ Այսօր ծխելուց հրաժարվելու օրն է Հայաստանում սիրելիներ, և շարունակում ենք այդ տխրը հռչակ թեման հայով։ Ամեն տարի ուրիշների ծխախոտի ծուխը մոտ 50,000 ամերիկացու մահվան պատճառ է դառնում։ Այն ընտանիքներում, որտեղ ծխողներ կան, նորածիններն ավելի հաճախ են հիվանդանում բրոնխիտով, թոքերի և ականջների բորբոքումներով։ Աշխարհում կա ծխախոտային կախվածությունից ազատվելու 120 եղանակ, որոնցից գործնականում կիրառվում է մոտ 40-ը։ Դրանք բոլորը կապված են ուշադրությունը առավել դրական երևույթների վրա կենտրոնացնելու հետ։ Թեման, ես կարծում եմ, դա շատ ավելի լուրջ թեմա է, և ծավալուն ես կարծում եմ, որ կարելի է տեսանյութ դիտել այդ թեման։ Այո, թեման կշարունակենք տեսանյութը։ Ծխախոտի ծուխ թե թթվածի, ինչ ենք մենք ավելի շատ շնչում Երևանի փողոցներում ու ոչ միայն փողոցներում։ Կանգառներում հիմնականում։ Օրինակ փակ տարածքներում են շատ ծխում մեզ մոտ։ Հիմնականում երթուղայինների մեջ։ Ամենաշատը խանգարումա տրանսպորտի վարորդների ծխելը։ Ամենաանհարմարը այդ փողոցի ծխելն է։
Երևանը ծխում է եւ ոչ մի չափազանցություն։ Վերջին հետազոտությունների համաձայն Հայաստանն աշխարհի ամենաշատ ծխող երկրներից է։ Այստեղ տղամարդկանց ուղիղ կեսը կախվածություն ունի նիկոտինից։ Մեր երկրում 16-ից բարձր տարիքային խմբում ծխում է տղամարդկանցից յուրաքանչյուր երկրորդը։ Նույն տարիքային խմբի կանանց շրջանում ծխում է 6-ից 7%. Արդեն 15 տարեկանում կանոնավոր ծխում են 8%. Հայաստանում տղաների շրջանում ծխելու առաջին փորձերն անում են 13-ից 15 տարեկանում։ Խնդիր է ծխելը։ Ընդհանրապես ծխելը խնդիր է։ Դե հա, իմ համար էր ամենից խնդիր, դե հա։ Իհարկե անհանգստացնում։ Սրճարաններում, երթուղայիններում, կանգառներում, փողոցում եւ թույլատրելի ու անթույլատրելի ցանկացած վայրում կարող են հանդիպել ծխողների, ովքեր գերհանգիստ եւ անտարբեր վնասում են ոչ միայն իրենց առողջությունը, այլեւ սրճապատի մարդկանց։ Ինձ անհարմարություն չի պատճառում առողջապահական կատարումների ձեռնելով վնասում։ Ծխողներին ավելի շատ վնաս են տալիս երևի քան իրենց։ Հաճելի չէ, համել ինչպես հայտնի է, ծուխը ավելի շատ ազդում կողքինի վրա, քան ծխողի։ Ծխում են, գցում են գետնին։ Շատ ցավալի է, որ ծխում են ավելի դեռահաս շրջանի պատանիները։ Ինձ համար ոչ մի խնդիր չի, կարևորը չէ ծխողների համար նախատեսված վայրերը կան։ Եթե հատուկ ծխարաններ լինեին, ծխելու տեղեր, ինչքան ուզում ենք նայն ծխեին, ինձ ոչ մի։ Եթե իրանց առողջության մասին չեն ուտած, բայց եթե կողքը չծխող մարդիկ կան, հատկապես երեխաների մոտ են շատ ծխում։ Մի պտույտ Երևանի փողոցներից մեկում եւ քո հագուստը մազերը կսկսեն տարածել ծխախոտի տհաճ հոտ։ Եվ այստեղ հարց է առաջանում. Որտեղ է ավարտվում քո իրավունքը եւ սկսվում ուրիշինը։ Այսպես փողոցում որ ցենց քայլում ես, ինքը ծխում է, ծուխը գալիս է ուղիղ քո վրա։ Էս դեն տեղն է, որտեղ մենք երկուսով իրար հետ հավասար կիսում ենք, չէ՞։ Ու ինքը փաստորեն հենց այդտեղ խախտում է իմ իրավունքը, ու դու ոչ կարող ես իրան ինչ-որ դիտողություն անել։ Հասարակական վայրը միգուցե, բայց ոչ փողոցում էլ որ արկելը, այդ մարդը ուզում է ծխի, չէ՞։ Կարծում եմ, որ դա իրանց ընտրությունն է, կարելի է մի հարցում գոնե ազատ թողնել։ Ահա այստեղ այս փոքրիկ վարձագույն քաղաքում օդը մոխրագույն է, շուրջ բոլորը ծուխ։ Չնայած օրենքն ունի արգելքներ, ասենք կրթական, մշակութային, առողջապահական հաստատություններում քաղաքային տրանսպորտում չծխելու մասին, սակայն եթե ծխողների համար իրենց կյանքն ու առողջությունը մեծ ու կարևոր պատճառ չէ ծխախոտի հրաժարվելու համար, դժվար թե օրենքը կամ մեկ այլ բան ստիպի հրաժարվել այդ թունավոր ու մահացու սովորույթից։ Ծխելուց բացի անսպանսպարը թեման, եկեք ավելի շուտ խոսենք Իտալիայի օպերայի վաղ կերպարներից մեկի Լուչիանո Պավարոտիի մասին, որի ծննդյան օրն է հենց այսօր։ Ասում են, թե վերջին սերնդի օպերային երգիչներից եւ ոչ մեկը չի ունեցել նման արևոտ ձայն եւ հանդիսատեսի հետ շփման նույն օրինակ՝ Տաղանդ։ Այսօրվա համար պատրաստվել ենք այսքանը, սիրելի հեռուստադիտող ձեզ, ցանկանում ենք առողջ միջավայր, ցանկանում ենք, որ չծխեք եւ հնարավորություն ենք տալիս վայելելու այս արևոտ ու չքնաղձայնը։ Այո, սիրելի, բացի ծխախոտից կան շատ ու շատ ավելի լավ բաներ։